Բարիգալուս այս հետ կեսօրյա սեսային կարծում այս տարածաշրջանի ամենակարևոր քննարկումներից մեկն է այս տարածաշրջանի շատերի համար ինչ կարող ենք անել մենք խաղաղության բարգավաճման կայունության համար եւ հարավային Կովկասը ինչպես այսօր այստեղ լսեցինք բացման ելույթում վարչապետի նախագահ Մակրոնի ելույթում արտաքին գործերի նախարարի ելույթում հարավային Կովկասը շրջադարձային բեկումնային կետում է Այն փորձ է հիմնակարային փոփոխությունը որ տեղի ունենում բոլորը միտված է թե ինչպես կարող ենք հասնել խաղաղության բարգավաճման երկուստեք երկկողմանի համագործակցության ամբողջ աշխարհը դիտում է Ինձ մեծապես հետաքրքրում է այս ամենը ինչ տեղի ունենում 3 տարի առաջ մենք Երևանյան երկխոսության մեջ մեկ մեր դերում ունեցանք քանի որ մենք հավատում էինք որ երկխոսությունները իսկապես կարող են հանգեցնել առաջատար պրոգրեսիվ արդյունքների Այս պանելային քննարկման ընթացքում ես ուզում եմ խնդրել ձեզանից յուրաքանչյուրը 3-ից 4 րոպեում իսկապես մտածել այս հիմնակարային հարցի շուրջ Ինչպես է հնարավոր կապակցվածությամբ ստեղծել լավ տնտեսություն, վստահություն, կայուն տևական խաղաղություն Արդյոք մենք կարող ենք այս պահից օգտվել մի աշխարհում, որտեղ բազմաթիվ փոթորիկներ կան, արդյոք կարող է հարավային Կովկասը, արդյոք հնարավոր է համագործակցային ձևաչափով նավարկել փոթորիկների միջով, անցնել փոթորիկներով, սա է ամբողջ նպատակը, թե արդյոք կարող ենք այս պահը օգտագործել ապագան կերտելու համար, դե ինչ սկսենք մեր առաջին բանախոսը Ռուբեն Ռուբինյան, Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախագահի տեղակալ Ունեք 3-ից 4 րոպե։ Լավ լուրն այն է, որ արդեն իսկ այս պահաբաց չենք թողնում եւ սկսել ենք։ Ինչ վերաբերում է հարավային Կովկասում տեղի ունեցող իրավիճակին։ Հայաստանի եւ Ադրբեջանի հետ կապված իրավիճակին անդրադառնալով արդեն հարաբերություններ կան Հայաստանի եւ Ադրբեջանի միջև։ Քանի որ մինչ այդ նախորդ օգոստոսից առաջ միայն կար հակամարտության իրավիճակ այս երկրների միջև։ Շատ բաներ են տեղի ունեցել այդ օրից ի վեր բաներ, որոնք աներևակալի են։ Մարդիկ իրավիճակներ, որոնք նախկինում պարզապես անհնարին էր թվում բոլորի համար։ Ավելի քան 2 տարի է անցել, ինչ որ մեկ զինվոր կամ ծառայող չի սպանվել որևէ կողմից Հայաստանի եւ Ադրբեջանի սահմանին կանգնած Հակամարտության սկզբից ի վեր երբեք չի եղել այսպիսի 2 տարի Դե գոնե Հայաստանի հետ կապված վիճակագրությունը որը ես գիտեմ այդպիսի 1 տարի անգամ չի եղել երբ որևէ զինծառայող չի սպանվել սահմանին հակառակորդի փամփուշտներից զոհ դառնալով Ի հավելում դրա անցյալ աշունից ի վեր Ադրբեջանը վերացրեց բոլոր սահմանափակումները երկաթուղային տարանցման բոլոր սահմանափակումները խոչընդոտները վերացրեց, որը հսկայական քայլ առաջ է հարավային Կովկասի այս տարածաշրջանի համար։ Երկաթուղին չէր անցնում Ադրբեջանով դեպի Հայաստան ավելի քան 3 տասնամյակ։ Հիմնակարային կարևորագույն ձեռք բերում է սա խաղաղության եւ փոխկապակցվածության լավ առումով փոխկախվածության երկու երկրների միջև։ Նաեւ ուղղակի առևտուր ենք սկսել Ադրբեջանի հետ, հայկական կողմը արդեն գործարարները Հայաստանից արդեն ներկրումներ են անում, նավթամթերք են ներմուծում, Ադրբեջանից մի բան, որ աներևակայելի էր նախկինում։ Աներևակայելի։ Եվ արդեն երկկողմանի բիզնես նախաձեռնությունների մասին քննարկումներ են գնում, ներմուծել այնպիսի ապրանքներ, որոնք մեզ են պետք, որոնք իրենց են պետք։ Մենք հնարավորություն ենք այս պայն այս դրական իրավիճակը ել ավելի մեծացնելու, ել ավելի զարգ տալու։ Ունենք կարգավորման գործընթացը Հայաստանի եւ Թուրքիայի միջև եւս, որը սկսել ենք 2022-ի սկզբին ենք սկսել դեսպան Քիլեջի հետ մեկտեղ, Սեդայի հետ։ Մենք կարծում ենք, որ ժամանակն է, որ դրական մեծ քայլերով առաջ ընթանանք Հայաստան-Թուրքիա հարաբերությունների կարգավորման
ոլորտում։ Այնպես չի որ ոչինչ տեղի չունեցել, մինչ այդ էլ թռիչքները Երևանի Ստամբուլի միջև եղել են, սրանք վերականգնվել են 2022 թվականին այս տարվանից սկսած արդեն թուրքական ավիաուղիները Երևան են գալիս եւ քննարկումներ կան, որ ավելի ընդլայնեն չվերթների թիվը մեր երկու երկրների միջև, նաեւ ուղղակի օթային ճանապարհով տարանցիկ փոխանցումների ճանապարհ ենք բացել։ Երեք ստորագրեցինք համատեղ մի արձանագրություն Անիի պատմական կամուրջի վերականգնման համատեղ աշխատանքների համար։ Սակայն պետք է ընդունեմ, որ Հայաստան-Ադրբեջան ուղին ավելի առաջ է։ Հայաստան-Թուրքիա հարաբերությունների կարգավորումից էլ ավելի առաջ է, որը լավ է, սակայն կարծում եմ, որ մենք ունենք պատմական հնարավորություն ձեռք բերելու ավելի մեծ առաջխաղացում գրանցենք Հայաստան-Թուրքիա հարաբերությունների կարգավորումները։ Շատ շնորհակալ եմ ձեր գերազանցություն, կարծում եմ ձեր հավակնությունները հասկանալի է, թույլ տվեք այս բանը անցնելու Սերդար Քիլիչին Թուրքիա-Հայաստան կարգավորման գործընթացի հատուկ ներկայացուցիչին։ Շատ շնորհակալ եմ, Սամիր։ Մի պահ կարծում դուք գնահատում եք մեր կարողությունները, որ կարողանալու ենք պատասխանել ձեր շատ կարևոր հարցերին 3-4 րոպեում, կարծում եմ գերագնահատում եք, բայց ես շնորհակալ եմ Ռուբենին։ Նա գերեթե ասաց այն ամենին, ինչ ես ուզում էի ասել, ինչ որ ես իմ մտքում պլանավորների ասել ձեզ, երկաթուղու կապակցվածության հետ կապված եւ այլն, բայց հրաշալի է իսկապես այստեղ լինելը։ Նախ ուզում եմ շնորհակալություն հայտնել Հայաստանի Հանրապետության կառավարությանը, իշխանություններին, հյուրընկալության համար։ Մի շարք լրագրողների հետ էի խոսում ներքևում, հարցեցին թե ինչպես եմ ինձ զգում թե Երևանում, ասացի ես ինձ զգում եմ տանը։ Եվ սա բար սուրթերով ծառայություն չեմ մատուցում, իսկապես ինձ զգում եմ տանը։ Իմ ընկերները եւս այդպես են զգում իրենց, շատ ընկերային, հյուրասեր միջավայրում ենք մենք զգում ես։ Այդ ընկերությունը վայելում ենք, այդ բաց ընդունելությունը նկատելի է հայկական կողմից։ Եվ կառուցողական առաջարկներ ենք ստեղծում երկուստեք։ Անշուշտ որոշ դժգոհություններ ունեմ իմ գոլեգայի ասածների հետ, որոշ առաջարկների հետ կապված, վենտիկեպի հետ կապված, բայց նայենք հունվարի 22-ին քննարկումներ եւս ունեցել ենք այս հարցի շուրջ եւ եթե անդրադառնանք այս կետին եւ Ռուբենին եւ Սելդային կասեմ, որ այս պահին մենք լինելու ենք 2026-ին, հավանաբար չենք հավատա։ Չենք հավատա, հսկայական ձեռքբերումներ ունենք։ Երբ ասում ենք հարաբերությունների կարգավորում, դե եզրույթը սխալ է, մենք չենք կարգավորում Հայաստան-Թուրքիայի միջև։ Սա հակառակը վստահության ամրապնդման, վստահության ստեղծման գործընթաց է։ Բոլոր քայլերը մենք փորձում ենք անել, որը մեզ լիովին կկարգավորի հարաբերությունները մեր երկու երկրների միջև, բայց չէ կարող հայկական, թուրքական կարգավորման գործընթացը առանձնացնել ընդհանուր տարածաշրջանային կապակցվածության ջանքերից։ Սրանք առանձնացնել չենք կարող։ Եվ չենք կարող կապակցվածությունը միայն տրանսպորտին, հաղորդուղիներին, երկաթուղիներով սահմանափակել։ Ավելի կարևոր, շատ կարևոր ոլորտներ կան, որտեղ մեր ջանքերը պետք է ներդնենք համացանցային կապուղիները, տրանսպորտային կապուղիները, օդային ուղիները շատ կարևոր են։ Համացանցային հաղորդուղիները վերջերս մենք համաձայնագիր ենք ստորագրել հայկական ընկերությունների հետ այդ առումով, որպեսզի ավելի լավ ծառայություններ մատուցենք հայ ժողովրդին։ Մենք պետք է ավելի լայն մոտեցում ունենանք կապակցվածության հաղորդուղիների այս գաղափարին, ավելի ընդլայնված մոտեցում պետք է ունենանք հաստատելու խաղաղության եւ կայունության այս տարածաշրջանում։ Ես ունեմ իմ սեփական գաղափարները, թե ով է այս առաջարկները անելու, ինչպես են անելու, երրորդ կողմ է դա անելու, նրանք իրենց ստեղծարար գաղափարներով պետք է առաջ գան, թե ոչ, բայց ընդհանուր առմամբ զգում եմ, որ ցանկացած գաղափար ընդլայնելու համար հարաբերությունները, զարգացնելու համար հարաբերություններ կամ երկարաժամկետ տևական խաղաղություն եւ կայունություն ստեղծելու համար այս տարածաշրջանում այս գաղափարները պետք է գան այդ տարածաշրջանից, ներսից պետք է բխեն։ Պետք է որպեսզի այդ ժողովուրդը տերը լինի այդ գաղափարին, դա է ինձ համար շատ կարևոր։
Այդ վերջին կետը որ դուք անում եք շատ կարևոր է, որ իսկապես այդ տարածաշրջանը տերը պետք է լինի այդ գաղափարին։ Հաջորդ շրջանում ձեզ հարցնելու եմ, թե երրորդ կողմերի գերտերությունների ուժերի, այլ ուժերի դերը ինչպիսին է լինելու այս իրավիճակի վրա։ Հարցնելու եմ ձեզ դա, թե տարածաշրջանային համագործակցությունը ինչպես է հավասարակշռում ներքին հետաքրքրությունների հետ, տարածաշրջանային հետաքրքրությունների։ Իսկ հիմա եկեք Մագդելինա Գրոնոյին անդրադառնանք Հարավային Կովկասի եւ Վրաստանի ճգնաժամի հարցերով ԵՄ հատուկ ներկայացուցչին։ Բարի հետ կեսօր, մեծ ուրախություն է այսօր այստեղ լինելը եւ պետք է սկսեմ ասելը, որ մի օր է, որտեղ առաջին Հայաստան ԵՄ գագաթնաժողով ունեցանք, իսկապես շատ կարևոր օր է այդ համատեքստում եւս։ Մեծ ուրախություն է այս պանելային քննարկման մի մասն խոսելով տարածաշրջանային ծրագրերի մասին եւ գործընկերների հետ ենք մենք խոսում, որոնք նորովի են մոտենում այս նոր գաղափարներին, սա ողջունելի է։ Այն նոր նախադրյալը չունեցող դինամիկան, որ մենք նկատում ենք, որոշ իսկապես նոր ռազմավարական հնարավորություններ են բացում այս տարածաշրջանի համար եւ իր դիրքավորումը նորովի են ներկայացնում։ Այն դիրքավորումը իբրև բացարձակապես շատ կարևոր շախմատի խաղակար դեպի Ասիայից այս անցումներն են ապահովում արևելքից արևմուտք եւ ավելի մեծ համագործակցության հնարավորություն կստեղծել միջին արևելքի հետ։ Սա նաև շատ կարևոր է կայունությունը այստեղ երկու մեկ ուղիներ ենք տեսնում հյուսիսից հարավ այս անցումը ինչպես եւ ավելի մյուս կողմեր եւս սա իսկապես մի բայ է որ պետք է ամրապնդել այդ կայունությունը եւ ես կարծում եմ որ փոխկապակցվածություն եւ ընդհանուր կապակցվածության օրակարգը կարող է ամրապնդել այս ամենը անշուշտ ԵՄ կապակցվածությունը հույժ կարևոր գիզակետ է եւ իսկապես մեզ համար Կապուղիների անվտանգությունը, հաղորդուղիները շատ կարևոր են, անվտանգությունը շատ կարևոր է, բայց միայն անվտանգությունը չէ կարևորը, մենք ԵՄ-ում կարևորում ենք վստահելի համագործակցությունների վրա, եւ մենք կարծում ենք, որ այս խիստ անորոշ համաշխարհային աշխարհում իսկապես վստահելի գործընկերները հենց այն օղակն են, որոնց արդյունքում կարող ենք հաղորդակցությունները բաց եւ ամուր պահել։ Այս վստահելի գործընկերությունները պետք է երկկողմանի լինեն, երկկողմանի ուղիներ են սրանք։ Պետք է սրանք բարգավաճման ուղղված լինեն բոլոր շահագրգիռ կողմերի համար, ովքեր այդ ճանապարհի աճ ու ձախ կողմերում են։ Ես հենց ինձ շատ դուր եկավ այս պանելի քննարկումը, որտեղ ձևակերպված էր, որ արժեշղթաներ պետք է ստեղծել։ Մենք կարծում ենք, որ արժեշղթաները թե մակրո մակարդակով եւ այստեղ լավ օրինակ է աշխատել կենտրոնական ասիական գործընկերների հետ, որտեղ կարևոր հանքանյութերի հետ ենք աշխատում, բայց նաեւ միկրո մակարդակներով եւ բազմամոդալ կապակցվածության մասին ենք խոսում, որոնք բիզնես հնարավորություններ են ստեղծում բնակչության համար, որ նրանք կարողանան օգտվել այս օղակներից, որոնք ստեղծվում եւ զարգացվում, մշակվում են ավելի սրանք հենց այդ հենասյուներն են, որոնք այդ կապակցվածությունը հաղորդուղիները ել ավելի օգտակար կդարձնեն բոլորի համար, բայց ավելի քան դա կամրապնդեն տևական խաղաղությունը։ Անշուշտ շատ քննարկումներ եղան միջին միջանցքի մասին այս պահին, մեր հաշվարկներով այն ծավալները, որ միջանցքով կանցնեն 2022 թվականից 4 ուղղություններով ենք մենք տեսնում, եթե ճիշտ ներդրումները կատարվեն, մենք կարծում ենք, որ եռապատկվել կարող են այդ օգուտները մինչև 2030 թվականին, սրանք այն ներդրումներն են, որոնք մենք քննարկում ենք Հարավային Կովկասի գործընկերների հետ։ Մեկ հավելյալ պահ, որ ուզում եմ նշել, այն է, որ մեզ համար այդ կապակցվածությունը պետք է լինի ներառական եւ ոչ թե չպիտի մեկուսացնի որևէ գործընկերոջ տարածաշրջանում, ինչպես նախկինում հակամարտության օրենքները թելադրում էին։ Նախկինում այս պահին մենք քննարկում ենք Երևանում կապակցվածության նախագծեր, որոնք կարող են ճանապարհին ենթակառուցվածքներ, ջրային ծրագրեր եւ Բաքուում եւս գործընկերների հետ քննարկում ենք։ Դե ինչ նոր ուղիներ են առաջ գալիս թրիփ ուղու արդյունքում ավելի ընդլայնված մակարդակով։ Քննարկում ենք Նախիջևին երկաթուղու վերականգնումը։ Վերջին մեկ բան, որ ուզում եմ ասել, գիտեմ, որ լսարանում կան շատ գործընկերներ խաղաշինական համայնքից, կարծում եմ, որ կապակցվածությունը կարող է օգտակար նպաստավոր միջավայր ստեղծել։ Անցյալի մեր պատմությունը մեկում հաղթահարելու համար տնտեսական օգուտները միայն բավարար չեն լինի բոլոր անցյալի ասպեկտներին անդրադառնալու համար, բայց միանշանակ դրանք օգտակար, նպաստավոր մի միջավայր կստեղծեն, որպեսզի կարողանանք հաղթահարել դժվարությունները անցյալի եւ մենք ԵՄ-ի որպես ԵՄ գործընկեր ուզում ենք աջակցել սրան։
Հաջորդ շրջանին ձեզ ուզում եմ հարցնել Եվրոպայի լավ փորձը որոնք են։ Դե մենք տեսնում ենք խիստ կապակցված Եվրոպան, որը պատերազմի է մասնակցում։ Բազմաթիվ անգամներ վերջին դարաշրջանի ընթացքում տեսնում ենք կապակցված Եվրոպան, որը միություն է ստեղծել։ Ուզում եմ հարցնել ձեզ, թե ինչ տեսակ փոխկապակցվածությունը կաշխատի, իսկ որը չի աշխատի եվրոպական ոսմյակով։ Դուք խնդրեմ կներկայացնեք, իսկ մեկ եկել աշադարսալային անդրադառնանք Վրաստանի արտաքին գործերի նախարարի տեղակալին։ Չէ, շնորհակալ եմ, պարոն Սարան։ Մենք շատ ուրախ ենք, որ այսօր այստեղ ենք, ուրախ եմ կրկին այստեղ լինելու Երևանյան երկխոսության այս պանելային քննարկման մասնակիցներով այս հնարավորությունը գնահատում ենք մեծապես խոսելու Հարավային Կովկասի մասին։ Երբ մենք խոսում ենք Հարավային Կովկասի եւ փոխկապակցվածության մասին, նախ ուզում եմ խոսել հենց Հարավային Կովկասի մասին։ Հայաստան, Ադրբեջան, Վրաստան արդեն 3 տասնամյակից ավել անկախ հանրապետություններ ենք։ Այս տարածաշրջանը շատ ողբերգությունների միջով է անցել, հակամարտություններ, փախստականներ, բռնի տեղահանված անձիկ, տնտեսական քաոս եւ արդյունքում դեռ զարգացման ճանապարհին ենք։ Երբ մենք խոսում ենք Հարավային Կովկասի մասին, կարևոր է նշել, որ այսօր առաջին անգամն է, որ մենք հնարավորություն ենք։ Նախկինում Հարավային Կովկասը դա աշխարհագրական մի գաղափար էր, այսօր առաջին անգամն է, որ արդի պատմության մեջ ունենք հնարավորություն դառնալու իրական քաղաքական եւ տնտեսական տարածաշրջան։ Սա շատ կարևոր է Վրաստանի համար։ Սա չի շնորհվել, մենք նույնիսկ չենք էլ հասել այս ամենի, մենք ճանապարհին ենք։ Վրաստանի համար տարածաշրջանային համագործակցությունը շատ կարևոր է։ Հարավային Կովկասը շատ կարևոր է Վրաստանի համար։ Ես անգամ կարող ենք ասել, որ մենք սպասել ենք այս պահին վերջին 35 տարին ունենալու այս հնարավորություն խոսելու տարածաշրջանային համագործակցության մասին, որպես տարածաշրջան, ոչ երկկողմանի, ոչ Վրաստանը շատ հարաբերություն ունեցել մեր բոլոր հարավային գործընկերների հետ, Թուրքիայի հետ։ Բայց առաջին անգամն է հնարավորություն ունենք մենք տարածաշրջանի մասին խոսել, որը կարծում շատ կարևոր հիմք կլինի փոխկապակցվածության համար, ապագայի համար։ Քանի որ երկկողմանի հարաբերությունները միայն բավարար չեն գրավիչ լինելու արտաքին աշխարհի համար։ Եթե ունենք պատշաճ տարածաշրջանային փոխկապակցության ուղիներ, սա գրավիչ կդարձնի Հարավային Կովկասը, դա գրավիչ հանգույց կդարձնի արտաքին աշխարհի համար, որ ներդրումներ կատարեն եւ մեր տարածաշրջանի ներսում կատարվող գործընթացների մի մասը լինեն։ Սա է ուզում ես ասել, մեծապես մեր մոտիվացիան մեծ է, մեծապես հետաքրքրված ենք ել ավելի առաջ տանելու այս տարածաշրջանային համագործակցությունը։ Վրաստանը գիտեք, որ եւս ներդրում է արել մեծապես այս ամենում եւ մեծ ակնկալիքով սպասում ենք տեսնելու Հարավային Կովկասը որպես գրավիչ մի անգույց միջազգային առևտրի, միջազգային ներդրումների եւ տնտեսական շարժունակության համար։ Շնորհակալ եմ։ Հաջորդ շրջանին ձեզ հարցնելու եմ արտաքին դերակատարների մասին, նրանց դերը այս տարածաշրջանում ինչպիսին է, ինչպես եք մենք տարածաշրջանային համագործակցություն ստեղծելու այս բազմաբևեռային ճարտարագիտության մեջ ինչպես ենք սա անելու։ Սա բարդ է 20-րդ դարում, երբ ունեցինք շատ հստակ ուղղություն ունենք ինստիտուտները, ովքեր մեզ սպասարկում են ծառայում են Միացյալ Ազգերի կազմակերպությունները, դա հիմա ավելի քիչ կարևոր է դառնում որոշ ասպեկտներով, ինչպես այս տարածաշրջանը ում է դառնալու որպես առաջնորդի։ Անդրադառնամ իմ գործընկերոջը Ռուսիֆ Հուսեյնին, որը Թոփ Չուբաշով կենտրոնի տնօրենն է Ադրբեջանից։ Բազմաթիվ առումներով դուք այս տարածաշրջանի կարևոր դերակատարներից եք, խնդրեմ։ Շնորհակալ եմ դոկտոր Սարան, չեմ կարող իմ ելույթը սկսել առանց մի քանի խոսք ասելու, գնահատման խոսք մեր հյուրընկալներին, մեզ հրավիրելու, ինձ եւ իմ գործընկերներին հրավիրելու իմ Ադրբեջանից։ Ես գիտեմ, որ Հայաստանի արտաքին գործերի նախարարությունը մեր հյուրընկալներն են, բայց ինչ վերաբերում է, երբ ադրբեջանցի պատվիրակությունների այցելության Հայաստան շատ գործակալություններ են մասնակցում այս պատվիրակությունը ընդունելու համար, ուզում եմ իմ սրտի երախտիկը արտահայտել այն բոլորին, ովքեր հնարավորություն են դարձել Ադրբեջանի այս պատվիրակության այցելությունը այստեղ Հայաստան։ Տեսնելու ադրբեջանցի փորձագետները Հայաստանում արդեն արտասովոր մի բան չէ, փառք Աստծո։ Այս փորձագիտական եւ երկկողմանի այցելությունները իսկապես նպաստում են հասարակության հաշտեցմանը։ Ինչ վերաբերում է ձեր հարցին դոկտոր Սարան, կկրկնեմ այն, ինչ պարոն Ռուբինյանն ասաց սկզբում, իր ելույթի սկզբում։ Անցյալ տարի
Մասնավորապես աշնանը մենք ականատես եղանք երկու կարևոր ուղենիշային իրադարձությունների։ Ադրբեջանը դե ֆակտո վերացրեց էմբարգոն Հայաստանին հնարավորություն ընձեռով երրորդ կողմից տարանցիկ փոխադրումներ կատարել եւ Ադրբեջանի կողմից նավթամթերքի վաճառքը դեպի Հայաստան։ Երբ կարդացի այս լուրը, առաջին հարցը, որի մտքում ցակեց, հետեւյալն էին. Ինչ իրավական հենքով է սա արված այս տնտեսական ներգրավվածության համար եւ արդյոք Հայաստանը տրանզիտային վճարներ վճարել է, փոխադրման վճարներ վճարել է Ադրբեջանին։ Հիմա երբ մտածում եմ այս հարցերի մասին, երբ ռետրոսպեկտիվ հայացք եմ գցում, հետադարձ հայացք եմ գցում, հասկացա, որ սրա հիմքը ինստիտուցիոնալիզացման մասին էր այս ամենը։ Հանել այս ներգրավության մակարդակը բարձրացնելու նպատակը դա էր, որը շատ անտագոնիստ միջավայր էր, ճշտամական միջավայր էր նախկինում։ Հիմա մենք ականատես ենք որոշ առևտրի եւ տնտեսական փոխգործակցություն Հայաստանի եւ Ադրբեջանի միջև անկախ այն բանից, որ խաղաղության համաձայնագիրը վերջնական չկա դեռ։ Որքան որ առաջ ընթանանք, ես գիտեմ, որ երկու կողմերի պաշտոնյաները փոխանակում են մի շարք հավելյալ կետեր, որտեղ կարող են շարունակել զարգացնել ներգրավվածությունը, որքան առաջ գնանք, այնքան ավելի կարիք կլինի, ինչ որ իրավական հենքի կարիք կլինի եւ դիվանագիտական հենքի կարիք կունենանք առաջ ընթանալու համար։ Այս բaragայում այն հարցը արդյոք խաղաղությունն է բերելու առևտրի եւ կապակցվածության զարգացմանը, թե հակառակը, սա ոնց որ հավը եւ ձուն լինի, որը որին կհանգեցնի։ Բայց մեկ բան փաստ է, որ այս երկու բաները տեղի են ունենում զուգահեռաբար եւ մեկը մյուսին առաջ են մղում։ Դուք կարևոր հարց բարձրացրեցիք։ Մի հարց, որ ինձ էլ էր գրգռել, այսպես մտահոգել։ Դուք ինչպես եք ինստիտուցիոնալացնում այս պահը։ Դուք այն հարցը, որ ասացիք, հետեւյալն է, ինչպես եք դուք ինստիտուցիոնալացնում այս բոլոր օգուտները, որ մենք հասել ենք ինչ-որ մի շրջանակում, ինչպես եք ամրագրում դրանք եւ դրանց վրա կառուցում հաջորդը։ Եվ հաջորդ շրջանին ձեզ հետեւյալ հարցն եմ տալու։ Այդ ինստիտուցիոնալիզացման քայլերը, որոնք կարող է լինել, որ ել ավելի առաջ տանեն արդեն իսկ ձեռք բերվածը։ Անցնելով հաջորդ շրջանին, փուլին, երկու մեծ հարց կա իմ մտքում, որ ցանկանում եմ ուղղել ձեզ։ Ինչպես տեսանք այսօր առավոտյան, միջազգային հետաքրքրությունը այս տարածաշրջանում կարող է շատ օգտակար լինել։ Արտաքին դերակատարները կարող են կատալիզատորի դեր խաղալ եւ դրական փոփոխություններ առաջ բերել։ Այսօր մենք տեսանք Եվրոպայի դերը, ԱՄՆ-ի դերը, այլ գործորդների դերը եւս տեսել ենք, ինչ նրանք կերտում են տարբեր օրակարգեր, բայց ուզում եմ այս պանելը մասնավորապես խոսեն, թե ինչպես կարող է միջազգային համայնքը ինչպես կարող է սատարել այս իրավիճակին։ Եվ ինչպես կարող ենք անել, որ տարածաշրջանը ինքը սեփականատիրը ինչպես մոտենան այս իրավիճակին։ Երբեմն հավասարակշռելը շատ կարևոր եւ զգայուն մի կետ է։ Երկրորդ հարցը։ Փոխկապակցվածությունը абստրակտ եզրույթ է, ինչ որ մի փողոցում ինչ որ մեկին հարցրու, կասի, որ պետք է ունենա տնտեսական արժեք, քաղաքական արժեք, ինչպես կարող են երկրները գալվինացնել հարային կարծիքները, այս շատ տարբեր միջազգային գործարքները, որոնք կետեր են մի ուղու վրա, քարտեզի վրա կետեր են, որոնք ապա ուղիների են վերածվում։ Ինչպես կարող ենք ոգևորել մարդկանց, որ նրանք սատարել այս մեծ աշխարհակաղակական գործարքները, եւ նրանք ավելի մտահոգված են իրենց գոյաբանական պահանջներով եւ առօրյա խնդիրներով են ծանրաբեռնված եւ այս առանցին ուզում եմ որ դուք այս երկու մեծ հարցերն անդրադառնաք, ինչպես եք պատկերացնում ներքին քաղաքականությունը, ինչպես պետք է կառավարել, ինչպես արտաքին քաղաքականությունը կարելի է կառավարել, որ այս երկուսը մեկտեղված օգուտների հասնեն, խնդրեմ։ Արտաքին դերակատարների մասին խոսելով, նրանք ովքեր հենց այս տարածաշրջանից չեն, կարող եմ օրինակ բերել, հենց այս բաներից օրինակ այստեղ նստած են իմ ադրբեջանցի գործընկերը, վրացի գործընկերս, իմ թուրք գործընկերը, Թուրքիան իսկապես Հարավային Կովկասի հարևան է, բայց Հարավային Կովկասի մեջ չէ, եւ Եվրամիությունը Հարավային Կովկասում չի անշուշտ դեռ
Եվրամիությունը հարավային Կովկասում չէ։ Բայց ինչպես կարող է Թուրքիան եւ Եվրամիությունը դրական դեր խաղան հարավային Կովկասում նախ կապված լինելով հարավային Կովկասի հետ։ Անշուշտ առկա երկաթուղիներ կան, ճանապարհներ կան, ենթակառուցվածքներ կան, որոնք կապում են Թուրքիան, Վրաստան, Ադրբեջանին, բայց մի կենսական կապ ուղի կա, պակասող Հայաստանը որևէ ուղի երկաթուղի չունի դեպի Եվրամիություն, քանի որ ցավոք սրտի առ այսօր մենք այդ հնարավորությունը չենք ունեցել։ Անխոչնդոտ երկաթուղային ուղի ունենալու Թուրքիայի միջև, Հայաստանի եւ Թուրքիայի միջև ուստի հետեւաբար նաեւ Եվրամիության հետ, բայց եթե սա տեղի ունենար, սա կստեղծեր հսկայական հնարավորություններ թե Հայաստանի համար, թե Թուրքիայի համար, թե Ադրբեջանի համար, թե Վրաստանի համար, թե Եվրամիության համար։ Պատասխանելով վերջին ձեր հարցին մոռացա նշել, որ Ադրբեջանը տարանցման սահմանափակումները վերացնելով սա անհնարին կլիներ առանց Վրաստանի մասնակցության, քանի որ ապրանքները, որոնք գալիս էին Ղազախստանից եւ Ռուսաստանից դեպի Հայաստան, Ադրբեջանով են թեև անցնում, բայց ապա Վրաստանով են անցնում եւ մենք մեծապես երախտապարտ ենք մեր վրացի ընկերներին դրա համար։ Արտաքին դերակատարները կարող են օգտակար լինել։ Աշխարհում լեփլեցուն են այդպիսի օրինակներ, ցավոք սրտի երկրորդ օրինակ ավելի հաճախ է լինում, ոչ հաջողը, բայց այն փաստը, որ հենց այսօր այստեղ Երևանում մի հայ, վրացի, ադրբեջանցի, մի թուրք եւ մի եվրոպացի ավելի շուտ Եվրամիության ներկայացուցիչ եկեք ասեմ, եւ միասին նստած ենք, սա նշանակում է, որ ինչ-որ բան մենք ծրագրում ենք, քննարկում ենք, ճիշտ ուղղությամբ ենք ընթանում։ Եվ ես լիահույս ու համոզված եմ, որ թե Եվրամիությունը եւ Թուրքիան ունեն շատ դրական դերակատարում հարավային Կովկասում։ Եկող տարիների, ամիսների, շաբաթների, օրերի ընթացքում։ Եվ քանի որ դուք ազգային ժողովի ներկայացուցիչ եք, դուք ժողովրդին եք ներկայացնում, դուք ինչպես եք ոգևորում, ինչպես եք ոգևորում ձեր ժողովրդին, որ իրենք համաձայնեն այս մեծ փոփոխություններին, ինչպես եք մոտիվացնում հասարակությանը իրենց համաձայնությունը տալու այս նախաձեռնությունների շուրջ։ Գործընթացների հիմքում ընկած է վստահության կառուցումը, անգամ եթե մեծ, գրանդիոզ գաղափարներից եւ նախագծերից մենք խոսենք, պետք է նաև ավելի դյուրին փոքր քայլեր իրականացնենք։ Օրինակ, ժամանակին անիրատեսական կարող էր հնչել, բայց միայն մի քանի ամիս էր մեզ պետք, մեզ նկատի ունեմ Հայաստանին եւ Ադրբեջանին եւ Վրաստանին, մի քանի ամիս էր պետք, ընդամենը մի քանի ամիս, որ սա իրականություն դարձնենք։ Որ ապրանքները փոխանցվեն Ադրբեջանից Հայաստան կամ դա իրականության դարձնել Ադրբեջանը նավթամթերք վաճառել Հայաստանին, իրականացրեցինք մենք սա։ Հայաստանի բնակչությունը մի կողմից լսում են այս մեծ ծրագրերը Թրամփի ուղին, բարեկարգելու, վերանորոգելու, կառուցելու երկաթուղիները, այս մեծ ծրագրերը, որոնք միգուցե դժվար կլինի հավատալ, եթե իրենք մտածեն 30 տարվա հակամարտության ոսպնյակով, եթե դիտարկեն իրավիճակը, բայց միևնույն ժամանակ մի քանի ամսվա ընթացքում նրանք տեսնում են փոփոխություններ, իրենց աչքերի առջև ակնհայտ է դառնում։ Մի գնացք, ով Ադրբեջանից գալիս է Վրաստան եւ դեպի Հայաստան եւ վերում է ղազախական ծորեն։ Այսինքն այս ցածր հեշտ հասանելի նպատակներով քիչ-քիչ հնարավոր է ժողովրդին ցույց տալ, որ այս մեծ նախագծերի օգուտները ինչպիսին կարող են լինել։ Իրավիճակները շատ են փոխվել։ Իմ 40 տարվա փորձը դիվանագիտական ոլորտում եւ այս տարածաշրջանի գիտելիքներով զինված լինելով իմ սիրտը բաբախում է այս տարածաշրջանի համար։ Ես շատ կողմ եմ, որ տարածաշրջանային փորձագիտությունը եւ տարածաշրջանային կամքը պետք է տեղում լինի։ Եվ պատմական օրինակները դիտարկելով մենք չպետք է թույլ տանք որևէ երրորդ կողմ
կամ որևէ մեկը զոհականացնի երկարաժամկետ ռազմավարական շահերը իրենց կարճաժամկետ մարտավարական օգուտների համար։ Trip նախագծի մեջ շատ կառուցողական մոտեցում կար ԱՄՆ-ի կողմից եւ նրանց ներդրումը օգոստոսի 8-ի համաձայնագրի շուրջ շատ կարևոր կառուցողական ներդրում ունեցան Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ, բայց կարող եմ նաեւ այլ օրինակներ ձեզ տալ, որոնք կարծում եմ այդքանով նպաստավոր չեն եղել տարածաշրջան հասկանալու համար։ Ուստի ես մեծապես կարևորություն եմ տալիս տարածաշրջանային փորձագիտության ու տարածաշրջանային տերը լինելու, քանի որ տարածաշրջանի դերակատարները իրենք գիտեն իրենց խնդիրները, իրենք գիտեն իրենց խնդիրների լուծումները, եւ երբ նրանք օգնության աջակցության կարիք ունեն, անշուշտ նրանք կարող են արտաքին գործընկերներին դիմել օգնության համար։ Անշուշտ որոշ տնտեսական պայմաններ կան, որ տարածաշրջանային երկրները միգուցե չեն կարող մատուցել, անշուշտ կարիք կունենան աջակցության այլ ուժերի։ Օրինակ, այս կարգավորման գործընթացը երբ մենք սկսեցինք, Ռուբենը կարծում կհամաձայնի ինձ հետ, ես 30, 40, 50 առաջարկներ եմ արել Ռուբենին, եւ նրանցից որևէ մեկը միտված չէր Թուրքիային որևէ օգուտ չէր հետապնդում։ Իմ հիմնական նպատակն էր Հայաստանի բարեկեցությանը նպաստելու, քանի որ ես ապրել եմ հայերի հետ Լոս Անջելեսում, իմ գրասենյակը այնտեղ Բեյրութում եւս ես հայերի հետ եմ ապրել։ Արդեն 4 տարի ինչ Ռուբենի հետ ունեմ այս փորձառությունը աշխատելու։ Եվ մենք իրար աշխատանքային փոխմբռնում ունենք, քանի որ նույն մշակույթից են գալիս, ընդունեք կամ չընդունեք, դա փաստ է։ Երբ ես ասում եմ, որ Երևանում ես ինձ տանն եմ զգում, ես ասա շուրթերով կեղծ խոսքեր չեմ շռայլում, ես իսկապես այստեղ ինձ տունն եմ զգում, նրանք մեզ նման են, մտածում, անգամ սնունդը ռեստորաններում որ գնում եք, շատ նման են մեր խոհանոցները։ Ուստի որևէ լուծում, որը տարածաշրջանային է, պետք է հենց այդ տարածաշրջանից բխի, երբ այս տարածաշրջանի երկրները զգան, որ օգնության արտաքին օժանդակության կարիք ունեն, նրանք կդիմեն օգնության։ Թե ինչ վերաբերում է հասարակության ներգրավվածությունը ապահովելու համար, բոլորը տնտեսական բաղադրիչ պետք է լինի, եթե մարդիկ զգան, որ կապակցվածության կարիք ունեն եւ կապակցվածությունը նրանց բարօրությանը կնպաստի, նրանց եկամուտների վրա ուղղակի ազդեցություն կունենա, ավելի բարեկեցիկ ապակա կունենան իրենց եւ իրենց ընտանիքների համար, անշուշտ նրանք կսատարեն այդ նախագիծը։ Բայց պետք է դա հավասարակշռվի, չպետք է չափից ավելի գին վճարել իրենց ապակա բարօրության համար, չպետք է բեռ լինի իրենց ուսերի վրա։ Բայց երկարաժամկետ կտրվածքում անշուշտ դա նպաստելու է ընդհանուր տնտեսական փոխհամբարձմանը տարածաշրջանում։ Իմ առաջին այցը Հայաստան 4 տարի առաջ, ես ասացի մեր նման են ուտում, մեզ նման են, անգամ մեր նման են ամուսնանում, բայց հետո հասկացա, որ հնդկական հարսանիք էր ես հյուրանոցում տեղի ունենում։ Պատկերացնում եք, հնդկական հարսանիք այստեղ էր տեղի ունենում, ես ասում ինչ նման է մեր հարսանիքներին։ Հետո բարձվեց հնդիկներ էին։ Ուստի իսկապես պետք է թույլ տալ, որ տարածաշրջանը իրենք սահմանեն իրենց օգուտները։ 3 կետ ունեմ։ 3 կետեր։ Առաջինը հարցեցիք, թե Եվրոպան ինչ փորձառություն եւ պատմություն ունի, եւ արդյոք դա կարող է օգտակար լինել, թե ոչ։ Եվրոմիության հոգևոր նախնիները դա գիտեք ածխի եւ պողպատի համայնքներ չէ, որը պատերազմից 5 տարի հետո ածխի եւ պողպատի արտադրության միություն ստեղծեցին, ներդաշնակություն, համերաշխություն 6 հիմնադիր երկրների միջև։ Ռոբերտ Շումանը, որը կարծում եմ շատ կարևոր էր այդ հայեցակարգը սկսելու ստեղծելու համար, նա խոսում էր համաշխարհության մասին, որը աներևակայելի ներդաշնակության մասին էր խոսում, բայց նյութական առումով նաև անհնարին էին դրանք։ Սա մի բան է, որ մեր տեսանկյունից մենք ընկալում ենք, որ հենց սա ենք մենք տեսնում փոխկապակցվածության նախագծերում, անշուշտ սա օգտակար է բոլորիս համար, բայց եթե ունենակ բավարար հետաքրքրություն ներդրումներ կատարելու եւ տնտեսական առավելությունները այստեղ առաջ քաշելու, իսկապես դա աներևակայելի եւ նյութականորեն աննարին կդառնա, դա հակադարձելը հետ գնալը դեպի հակամարտություն։ Երկրորդը տեղի սեփականատիրական ընկալման մասին եմ ուզում խոսել եւ տարածաշրջանային գործընկերների մասին։ Հայաստան եւ Ադրբեջան խաղաղության գործընթացը իսկապես
հրաշալի հզոր գործընթաց է եղել, որտեղ այո, հավանաբար եղել են արտաքին գործողների կողմից կարևոր օգնություն եւ աջակցություն ցուցաբերվել է, բայց ես իսկապես կարծում եմ, որ երկու մայրաքաղաքները իրենք տեր էին այս նախագծի եւ վճռորոշ կարևորություն են հաղորդել իրենք հենց։ Շատ առումով սա գովելի է, գնահատելի է այն առաջնորդությունը, որ երկու կողմերը ցուցաբերել են։ Այսպեսով մենք պարզապես ուզում ենք գործընկեր լինել այն առումով, որ օրակարգը սահմանում են հենց տարածաշրջանային գործորդներն ու դերակատարները, մենք աջակցում ենք այնտեղ, որտեղ մեր մոտեցումը օգտակար է։ Մենք քննարկել ենք այդ համագործակցության մասին բոլոր հնարավորությունները, միգուցե նոր տարածաշրջանային համագործակցության հնարավորություններ ստեղծել, միջանդրսահմանային նախաձեռնություններով հանդես գալ, երբ այդ պահը հասունանա տնտեսական խաղաղության օգուտները խարսխելու համար, բայց նաև շատ կարևոր է ավելի խորը արմատներին անդրադառնալ եւ նաև մարդասիրական հումանիտար հարցերին պետք է անդրադառնալ։ Ես ուզում եմ համաձայնել պարոն Բեյիդ, որ տարածաշրջանային իրենց տերը լինելու գաղափարը շատ կարևոր է եւ ըմ պատրաստական է օգտակար լինելու։ Ինչպես մոտիվացնել հասարակությանը, դուք այդ հարցը տվեցիք, ինձ մոտ տպավորությունն այնպեսին է, որ իսկապես կան շատ բաներ կան, որոնք օրինակ առևտրային համագործակցությունը, որը մեկնարկել է, շատ տարբեր իրավիճակներ կան։ Նախ կարելի է խթանել առևտուրը, ստեղծել աշխատատեղեր, դիմակայունության մակարդակը բարձրացնել, շատ տեղական մակարդակներով, մասնավորապես անդրսահմանային համատեքստում։ Սա կարծում եմ շատ կարևոր է, սա տանում է ինձ իմ վերջին կետին, որ քանի որ տասնամյակներ շարունակ բաժանում է եղել, ես կարծում եմ, որ թեև դուք բոլորդ այստեղ գիտեք, որ ուտում եք նույն կերպ, ամուսնանում եք նույն կերպ եւ շատ առումներով ունեք նմանատիպ երաժշտություն, ավանդույթներ, շատերը հասարակության մեջ, դրանք դեռ պետք է սովորեն կամ գոնե միգուցե ոչ թե սովորեն, այլ հայեցում կատարեն, դեպի ներս կարողանան ընդունել դա։ Իմ վերջին հարցը բոլոր մասնակիցներին։ Պարոն Դարսելը, խնդրեմ, շատ շնորհակալ եմ, երբ խոսում ենք արտաքին դերակատարների մասին, ես ուզում եմ ասել, որ ոչ բոլոր արտաքին գործորդները չէ, որ հետաքրքրված են, որ մենք ունենանք թափանցիկություն այս ոլորտում, կարծում դուք գիտեք, որ դերակատարի մասին է խոսքը, որը հետաքրքրված չէ այս տարածքում թափանցիկություն եւ համագործակցություն ունենալու, բայց հենց այդ առումով տարածաշրջանը օգնության կարիք ունի։ Բայց սա առաջին առանձին պանելի քննարկում է։ Խոսելով այն դերակատարների մասին, ովքեր իսկապես հետաքրքրված են, որ այս տարածաշրջանում լինի զարգացում, խոսելով ԱՄՆ-ի մասին, Եվրամիության մասին, շատ բաներ կան, որտեղ աջակցության կարիք ունենք այս տարածաշրջանում, որտեղ կարող ենք ունենալ։ Այստեղ մի բան եմ ուզում ասել, ինչն է շատ կարևոր, պետք է շատ կարևոր է հասկանալ տարածաշրջանին, լսել տարածաշրջանին, հասկանալ, որ իսկապես որտեղ է, որ կարիք ունեն օգնության այս երկրների, այնպեսի օգնություն, որ նրանք ուզում են, ոչ թե ընդհանուր ասել, մենք գիտեք, մենք կարիքի մեջ ենք, այլ կոնկրետ հասկանալ այն ոլորտները, որտեղ կա այս կամ այն կարիքը։ Շատ կարևոր է հասկանալ տարածաշրջանը, լսել տարածաշրջանի դերակատարներին եւ օգնել, երբ օգնության կարիք նրանք ունեն։ Իսկապես հնարավոր է հետագա համագործակցությունը ընդլայնել այսպիսով։ Ինչ վերաբերում է երրորդ կողմերի ներգրավվածությանը կամ արտաքին ուժերի ներգրավվածությանը մեր տարածաշրջանում, մենք Ադրբեջանում մենք բավականին շատ տրավմայի ենք ենթարկվել տասնամյակներ շարունակ Մինսկ խմբի տխրահարճակ ներգրավվածության պատճառով լայնատարած Ադրբեջանի կարծիքով այդ միավորը վնասներ հասցրեց ամբողջ իրավիճակը առանց որևէ իրականացումներ առաջարկելու եւ հետաձգեց լուծումը։ Ուստի հետպատերազմյան այս վերակարգաբերումներում այս տարածաշրջանի նոր դրամաչափարկումները հաշվի առնելով երկկողմանի հարաբերություններում Ադրբեջանի կողմը սովորաբար կնախընտրել երկկողմանի ներգրավվածություն։ Դա լինի Վրաստանի հետ կամ Հայաստանի հետ, մասնավորապես Հայաստանի հետ հիմա մենք ունենք բազմաթիվ ուղիներ, օրինակ խաղաղության գործընթացը, սահմանազատում, սահմանագծում, փոխկապակցվածություն, առևտուր,
Սրանք երկրների կողմից առաջ մղվող գործընթացներ են։ Անգամ հասարակությունների հաշտեցումը, փորձագետների, մտակենտրոնների փոխներգրավվածությունը, փոխհարաբերությունները, որոշ երկկողմանի շրջանակներ շատ օգտակար են եղել եւ շատ շոշափելի վերջնարդյունքներով են հանդես եկել։ Միևնույն ժամանակ հասկանում ենք, որ Հարավային Կովկասը դա մեկուսացված կղզի չէ, հսկայական մի օվկիանոսում, մենք պետք է հարևան երկրների հետ հարաբերություններ ունենանք, արտաքին ուժերին հաշվի առնենք։ Այս առումով հիմա փորձում եմ փոխանցել այն իշխող տեսակետը, որ առկա է Բաքուում։ Ադրբեջանի կողմը միանշանակ կողջուներ այն ներգրավվածությունները, որոնք կփորձեին աջակցել խաղաղության գործընթացը, կամ նրանք, որոնք նախագծված են տարածաշրջանային դիմակայունությունը ենթակառուցվածքը ամրապնդելու, օրինակ ԱՄՆ-ն TRIP ծրագրի մի մասն է, ես գիտեմ, որ Միss Գրոնոն կարող է այս մասին ավելի մանրամասն խոսել, գիտեմ, որ ԵՄ-ում քննարկումներ են տեղի ունենում եւ ԵՄ-ն մասնակցում է Հայաստան-Ադրբեջանի ենթակառուցվածքային նախագծերում։ Բաքուն միանշանակ ողջունում է այդ արտաքին ինստիտուտներին կամ ուժերին, եթե օգտակար նախաձեռնություններով են հանդես գալիս Հարավային Կովկասի 3 կողմերին առանց նոր առաջնագծեր ստեղծելու։ Նախորդ հարցի հետ կապված ինստիտուցիոնալ եւ իրավական շրջանակների հետ կապված մի հարց ունեմ։ Ինչպես արդեն ասացի, Ադրբեջանի եւ Հայաստանի միջև տարբեր ուղիներ ունենք, խաղաղությունը, սահմանագծում, առևտուր եւ կապակցվածություն։ Դրանք ամեն մեկը ինքնավար առանձին իրենց կենսացիկլը ունեն եւ դրանք հավելյալ ինստիտուցիոնալիզացման ուղով են ընթանում։ Մինչ մենք փակում ենք այս քննարկումը, վերջին հարցն եմ ուզում տալ փոխկապակցվածության ծրագիրը բնության մեջ են գոյություն ունեն դրանք եւ տարիներ է պետք։ Դուք անշուշտ ստեղծում եք մի բան, որը հաջորդ սերունդի համար է։ Այստեղ մենք ապահովում ենք աշխարհը երիտասարդ, այսօրվա երիտասարդների համար ենք այն կառուցում։ Այսօրվա երիտասարդները նույնքան կապակցված են առցանց տիրույթում, թվային փոխանակում է տեղի ունենում, թվային փոխանակումներ կան, թվային դարաշրջանն է, սա գիտության դարաշրջան է, մարդու հարաբերությունը, երիտասարդ հարաբերությունները, այս կամուրջները, որ մենք կառուցում ենք, պետք է մարդակենտրոն լինի։ Ուստի կապակցվածության նախագծերը ինչ կարող են անել այս երիտասարդների թվային էներգիան ուժը համայնքները ամրապնդելու ավելի անալոգ գործընթացը դարձնելու ճանապարհներ կառուցելու ինչպես կարող ենք սրտերի միջև կապեր կառուցել ինչպես կառուցում ենք մենք ենթակառուցվածքներու ճանապարհներ են կառուցում խնդրեմ շատ հակեչ պատասխանեմ Ես մտակենտրոնի ներկայացուցիչ եմ եւ բազմաթիվ հայ-ադրբեջանական փորձագիտական հանդիպումների մասնակից եմ լինում եւ հաստատակամորեն ես հավատացած եմ, որ խաղաղության գործընթացը շատից քչից լավ է ընթանում, բայց դեռ մենք պիտի բախվենք հասարակությունների հաշտեցման ապագայում եւ հուսանք, որ այդ բարակայում որոշ թվային գործիքներ առցանց ներգրավվածությունը հայ-ադրբեջանցիների հարաբերությունները առցանց տիրույթում կնպաստեն այս հարցի լուծմանը։ Մարդկանց միջև կապերը շատ կարևոր են, դա լինի թվային, թե ֆիզիկական, բայց դա շատ կարևոր է։ Ժողովուրդների միջև կապերը սա առանձին ուղի չի կարող լինել սա ընդհանուր ավելի լայն համատեքստի մի բաղադրիչ է եւ լայն համատեքստը այն է որ մեզ պետք է խթաններ տարածաշրջանային համագործակցության եւ շրջանակը պետք տարածաշրջանային համագործակցության որը կներառի ժողովուրդների միջև հարաբերությունների սերտացմանը երկու կետ մեկը ենթակառուցվածքային է Կմոդանակ Մարցախոսին, այո։ Փոխկապակցվածությունը մեր տեսանկյունից նաև թվային բաղադրիչ ունի։ Ոստի հաշուշտ մենք խոսում ենք բազմամոդալ կապակցվածության մասին, տարանցում, էներգետիկա, նաև թվային։
Եվ ես ուզում եմ նշել շատ կարևորագույն պոտենցիալ ներուժի մասին եմ ուզում խոսել այս տարածաշրջանում, մասնավորապես այս երկրի ներուժի մասին, իր կարողությունները եւ ներուժը հավելյալ զարգացման համար, մասնավորապես թվային տիրույթում, որը ներառում է վերականգնվող էներգիան եւ այլն։ Ոստի ես կարծում եմ, որ սա անշուշտ պետք է նշվի կապակցության ավելի լայն տեսանկյունից։ Անշուշտ Դարինի խաղաղությունություն թե հասարակության հաշտեցումը երիտասարդների դերը իսկապես հույժ կարևոր կլինի։ Այն սոցիալական խումբը, որ ես մտածում եմ, որ շատ կարևոր է, որոնց հետ պետք է աշխատել, հենց ապագայի համար, որ դուք խոսում եք, ինչու է պետք նաև երիտասարդներին հաշվի առնել, քանի որ նրանք են իրավիճակը տիրապետում, նրանք միասին ապրելու փորձառությունը չեն ունեցել, նրանց տեսակետները ազդեցություն են կրում անցյալից, ուստի այն բոլոր նախագծերը, որոնց մասին խոսեցինք եւ շատերը, որից գիտեմ լսարանում նաև աշխատում են այս ծրագրի շուրջ, նրանք հենց թիրախավորում են ստեղծելու նոր հնարավորություններ երիտասարդների համար եւ կարծում եմ մի շարք համագործակցության եզրեր կան, հնարավորություններ կան կրթության միջոցով, զարմաների միջոցով, երկխոսության միջոցով եւ առցանց հարթակներով։ Դեսպան Գրիչ, խնդրեմ։ Ես համաձայն եմ Մագդալենայի հետ մի շարք հարցերի շուրջ, որ նա բարձրացնել է, անշուշտ թվային բաղադրիչը կա եւ նաեւ կա հումանիտար բաղադրիչը։ Մենք պետք է երիտասարդներին սովորեցնենք, թե ինչպես կարող են օգտագործել եւ ինչու համար են օգտագործելու այդ կապակցվածության առաջ բերած օգուտները, ենթակառուցվածքները։ Թվային բաղադրիչը այս առումով շատ կարևոր է, նրանք պետք է իմանան, թե ինչպես օգտագործեն սա։ Նրանք պետք է օգտագործեն այդ ամենը իրենց կյանքի բարեկեցության մակարդակը բարձրացնելու եւ հասարակության զարգացմանն նպաստելու համար։ Այսօրով ես իսկապես հավատում եմ, որ այս բեռը ընկնելու է կառավարության ուսերին, այո, դուք իրավացի եք, մենք այսօրվա համար չենք անում, այն ամեն ինչ անում ենք ապագայի համար ենք անում, բայց ի վերջո առաջնորդությունը դա հենց ապագան տեսնելն է, չէ՞։ Դրանք պետք է կարողանան ապագան տեսնել եւ ստեղծել պետք եղած պայմանները երիտասարդների համար, թե ինչպես են իրենք օգտագործելու այս փոխկապակցության դրական արդյունքները եւ ինչպես կարող են դա օգտագործել իրենց կյանքը բարելավելու եւ ընդհանուր հասարակության բարօրությանը նպաստելու համար։ Շատ շնորհակալ եմ եւ խնդրեմ, եթե հարցը ճիշտ եմ հասկացել, թե ինչպես է հնարավոր երիտասարդները ինչպես կարող են ներգրավված լինեն կամ ինչպես կարող են երիտասարդները այս փոխկապակցվածության մեջ ներգրավված լինել թվային հարթակով, կարծում եմ շատ պարզ է, նախ պետք է աշխատենք ստեղծելու այս փոխկապակցվածության ծրագրերը։ Զուգահեռաբար պետք է դրանք կազմակերպենք, իրականացնենք եւ երիտասարդները ճանապարհը հաստատ կգտնեն, թե ինչպես թվայնացնել տեղեկատվությունը այս փոխկապակցվածության մասին թվային տվյալները կփոխանակեն։ Գիտեք, ես մեծապես չեմ հավատում ժողովուրդների միջև հարաբերությունը մեկուսացված իրավիճակում։ Կարծում եմ իրական քայլեր պետք են հենց դաշտում, որտեղ ժողովուրդների միջև հարաբերությունները պետք է կառուցվեն։ Օրինակ, ես հենց իմ օրինակով թույլ տվեք հանդես գալ, որպես շատից քչից մի անձ, ով երիտասարդ էր վերջերս, հենց վերջերս երիտասարդ էի։ Ամեն անգամ, երբ ես դիտարկում եմ հայ-ադրբեջանական փոխկապակցվածությունը, միշտ տեսնում եմ իմ մտքում, միշտ այս պատկեր ունեի երկաթուղի Հայաստանի Մեղրի քաղաքում Սյունիքում, որտեղ այնտեղ փլատակներ ունեն, որտեղ չկան երկաթուղիներ։ Ամեն անգամ ես մտածում էի Հայաստան-Թուրքիա սահմանի մասին, ես տեսնում եմ այս փոք սահմանն եմ տեսնում, փակ սահմանը, վրան գրված է Թուրքիա ռուսերենով, խորհրդային ժամանակներից ի վեր, քանի որ այդ երկաթե վարակույրը ընկել է, բայց մեր այս վարակույրը չի ճեղքվել, բայց հիմա ես պետք է ընդունեմ, որ ամեն անգամ երբ ես մտածում եմ հայ-ադրբեջանական փոխկապակցվածության մասին, տարբեր պատկեր է, մի այլ պատկեր է գալիս։ Դա է այն գնացքը, ով գալիս է Ադրբեջանից, անցնում է Վրաստանով եւ ցորին է բերում Հայաստան։ Երբ ես խոսում եմ Հայաստան-Թուրքիա սահմանի մասին, ես Սիգալ Բեյն եմ տեսնում։ Հուսամ, որ Սեդար-Բեյ գնացքով, հուսամ, որ կգա եւ իր հետ կհանդիպեմ հենց գնացքի վրա։ Եվ միգուցե սոցցանցերով տարածելու այն եւ երիտասարդներին այսպիսով կհամոզեմ, որ հավատան, որ դրական արդյունք կարող է լինել այս գործընթացից։
Իսկապես դա հրաշալի նոտայի, որի վրա կարելի ավարտել տեսնելու դեսպան Քիլիչի գնացքի վրա սմարթֆոնը ձեռքին հայկական հեռահաղորդակցության կապուղիներից է օգտվում է հարավային Կովկասում մեսեջներ է ուղարկում, կապակցվածությունը այդպես եմ ես տեսնում։ Բայց երբ մենք սկսեցինք այս ֆորումը 3 տարիներ առաջ, առաջին զրույցը, որ մենք ունեցանք, Հայաստանի Հանրապետության վարչապետը որ խոսեց, նա նշեց իր տեսլականը փոխկապակցվածության համար։ Նա խոսեց մի տարածաշրջանի համար, ով հնարավորություն կընձեռեր իր ժողովրդին, որ մեկը մյուսի կյանքում ներդրում ունենան եւ միասին կերտեին ապագան։ Եվ հիմա ես ուրախ եմ, որ կա TRIP նախագիծը, որը շատ առումներով հենց այդ նախագծի, այդ երկար տարիներ առաջ ունեցած տեսլականի մի մաս է եւ կա եվրոպական աջակցությունը այս ընդհանուր նախագծերին սատարելու Թուրքիան եւ Եմեն վստահ եմ, որ լավ օրերի ենք առաջ տանում, անշուշտ մենք նավարկում ենք այս փոթորիկներով, խնդրում եմ ողջունենք եւ շնորհակալություն հայտնենք այս պանելային քննարկումներին։ Թարգմանության խցիկում ձեզ հետ էր Նայիրի Գրեյսը։
gluttons for punishment if you're here for yet more discussion about geopolitics at this stage. My name's Patrick Winter and I'm the diplomatic editor at The Guardian, and thank you to the organisers for asking me to moderate this panel. This is only my second visit to Armenia, and to be chairing a discussion that will include Armenia's geostrategic options is, on my behalf anyway, ambitious, bordering on the foolhardy, so apologies for any naivety in any of my questions. The instructions from the organisers is that we are very liberal in terms of our content, but very authoritarian in terms of our timekeeping. So if there is time for questions at the end, I prefer to do that, and we'll see how we go. Now, you distinguished panel is there in front of you, so I'm not going to go introduce them all, but we've been given a quite esoteric topic to discuss, and it probably needs a tiny bit of framing. But in essence, the thesis is that the international system's undergoing a profound transformation. Post-Cold War unipolar moment has given way to a complex and fluid multipolar environment, and that's characterized by intensified strategic competition, shifting alliances, and evolving economic interdependencies. And I guess the question we're being asked is whether the best way forward in terms of sovereignty and in terms of power is whether to shelter under the umbrella of a global power, or to have the courage and independence to strike out independently. And I imagine in part of the discussion the words Mark Carney will come up. But finally, before asking each panelist to respond to the questions they've been asked, I do think it's worth us just first asking the panel how they view the global order as it is now, because there's a slight assumption in our question that it is no longer unipolar, and it also slightly assumes that there was never a kind of multipolar, or may have always been a multipolar world in the Caucasus and the Balkans, and unipolarity is just alien to this region. And my last point of introduction is that I've got a friend called Mark Leonard, who's the director of the European Council on Foreign Relations, and he's just written a book about surviving chaos, geopolitics, when rules fail. And he said when he spoke to many of the people for the book, a lot of them admitted to him that they had no idea about what was going to come next. And I just want to quote this bit. He says, "We're just buying time. That isn't a failure of nerve. It's an honest response to a genuinely novel situation. A situation where the world that we're in just is not living up to the rules that we were taught would govern it. And for most of the post-war era, grand strategy was about managing known risks with a known structure. You could be wrong about the details, but the frame was stable. The frame, unfortunately, he says, is now gone. The liberal order isn't wounded, it's dead. Every foreign policy establishment in Washington, Brussels, London is still performing CPR on a corpse." I mean, that's kind of the grimmest possible account of where we are now, but I'd love to get the panel going down the line, how they view the global order as it stands out. Great. Well, thank you for such a picturesque introduction. I don't think that I need to say anything more, but just for the introduction, me being the State Secretary for Europe and representing my government at the General Affairs Council within the EU, I would really like to congratulate Armenia for hosting the European Political Summit yesterday, and for the Armenia-EU summit as well. I think we can really say that Armenia has been at the heart of Europe in these recent days, and it's really rewarding, I would say, for Armenia, and I trust that Armenia will continue doing working in the same manner. Talking about international environment, of course, I think it is, we can say that is more volatile, less predictable than it's been in last decades. International law has been challenged, multiplying conflicts are rising. Not only international law has been challenged, human rights been challenged, humanitarian law. And one may ask, where is
in this whole picture? Multilateralism, is it obsolete? And where is international law? I would say in no way. I would say that current situation that we are in, and situation in which each and every country all over the globe is in one way or another tackled by a lack of multilateralism, of not implementing international law, shows us how costly it is not to cooperate, and how unbearable those costs are. So I think we should all return back to multilateralism, because of course after the Second World War it served us well. It's never been perfect, nobody can really argue in this way, but it has provided some safe framework, and multilateralism should not be regarded in the idealistic terms, but in the realistic terms, because we are all independent countries, and there are many challenges that we cannot deal with alone, and we really need together. Let me just say, Croatia as a maritime country is totally exposed, okay, together with all the other countries around the globe, with this, first of all, it was this Russian aggression against Ukraine, which was really unprecedented, that the permanent member of the Security Council has decided openly to invade the other country. Now we have the situation in Hormuz Strait, and Croatia, as the maritime country, is particularly interested to ensure international law and European and UN Convention of the Law of the Sea to be in place, implemented. It is codification of the law of the sea, and we feel it in our ports, in our economy, but Croatia also in the safety of our seafarers. We have 15,000 seafarers, some of them are somewhere locked within the bay. So each and every country ultimately is interested and should be interested in reinforcing international order. And last point, I really do see UN as the mechanism which needs to be reinforced. Unfortunately, because of the limitation of the Security Council, it was not able to act accordingly, but what we have seen is the quite strong voice of General Assembly and its resolutions, and the majority of, in which some resolutions were voted send a strong signal that there are many, many countries all around the world which are in favor of international order and respect for international law. That's wonderful. Thank you. I'd love to come back to you on international law and enforceability if we get time later. Please. Yeah. At the beginning, actually, let me thank the organizers of this conference. It's my second time in Yerevan. I was on the first Yerevan Dialogue. It has become a very influential forum for the thinkers, but also the policymakers for the region and for European Union as well, for the European Union countries. So as to the issue of international order, actually we all know that the war has become, or it is from the very beginning of humanity, a second nature of humanity. So nothing has changed. Only we have a little bit more power grabbed by powerful countries, by bigger powerful states, and it's the small countries like our countries is also the countries in the region of Balkans and in the region of Caucasus and in the region of Middle East have suffered. These are three regions actually that witnessed during history a lot of ethnic tensions, a lot of wars among themselves, a lot of wars which were somehow introduced by other actors in the region, and so it is nothing new. But what we want to rely on, because your topic was the strategic alliances that we are trying to make, and whether we can achieve the strategic autonomy. As a small country, of course, we are interdependent, but also the bigger countries are dependent on others.
And these two notions are not mutually exclusive. They're not mutually, they can actually support each other in the sense that to become autonomous strategically, you should also connect to others in terms of energy, in terms of security. Today, the security is the first issue, of course. My country, North Macedonia, is a candidate country for European Union, and we think that our strategic alliance should be focused actually on becoming members of European Union. The second pillar is our membership in NATO, which we achieved 5-6 years ago, and paying a very big price actually, because we had to change our name in the constitution in order to become members of NATO. So we did it within these pillars. I would also say our strategic partnership with the United States, which is also important for the region of Western Balkans, much more than for other regions in the world. Of course, it is very important for the region of Middle East, maybe not so more for Caucasus, but we've seen that last year signing of the agreement between Armenia and Azerbaijan in Washington, D.C. was also very much important for the powers like the United States is to bring peace in regions. And the United States was very important in the beginning of 90s when the wars were going on in Western Balkans, and the European Union couldn't set peaceful agreements there, but it was for the United States actually to step in and to set the peace agreements there. So we think that our strategic partnership with the United States is very important, as I said, but also last year we signed the strategic partnership with the United Kingdom. We think that the United Kingdom as a global power and as a power that is also interested in the region of Europe where it belongs, and in the region of Western Balkans, which is also very important to stop the impact and the malign impact and disinformation campaigns from Russia in this region, but also our region as a so-called the port of stopping the migration, illegal migration for different countries where the wars are going on. So we think that through these strategic alliances, we can secure our future, but we also, last but not least, as a small country, we should rely upon multilateralism. It is true that what my colleague said, that multilateralism doesn't have any alternative. We should rely on it, but as we see it now, we should be very realistic. For smaller countries, global powers and global initiatives and alliances are very much important in order to secure their peace and prosperity. Thank you. Good to know that the UK still has some sway in the West Balkans. I know they put a lot of diplomatic effort into that region, but can I now, you were the ambassador for Armenia in Washington until August, and I think you were there until the signing of the agreement. Then obviously, I think, going to be in this panel quite a lot of sympathy towards America, and yet in large parts of Europe there's quite the opposite, and there's extraordinary polls showing that more Europeans think America is a threat to Europe than China. Just could you explain a little bit how you have managed to navigate this very, very difficult American administration, which you do still obviously need a great deal in terms of support that it can give to the country? Thank you so much. Thank you for moderating this panel and the questions you posed. I will address the question that you addressed in the beginning of the panel and then the second one. You know, I do agree that we are living through a period of profound geopolitical change, and the traditional understanding of stability and predictability has been heavily challenged. And in this situation, for countries like Armenia, this poses a question how to navigate. In our case, in this regard, we are focusing on one principal
one core principle, which is strengthening our sovereignty while also expanding our partnerships. We do not see strategic autonomy and strategic alignment as contradictory concepts. Strategic autonomy does not necessarily mean isolation or withdrawal from the international system, and strategic alliance should not be at the loss of sovereignty or independent decision making. For us, the key word here is balance, and that's why the policy that we are pursuing is, the foreign policy is more diversified, more adaptive, and more resilient. In this understanding, also the challenges and the security challenges that Armenia was going through starting from 2020, 2021, there was a strategic, again, opportunity to engage partners, also the United States, also the European Union, to come to an understanding that we need to live in peace in our region with our immediate neighbors, but also make this peace sustainable. And that is the reason that alongside with the dialogue and negotiations with Azerbaijan, we were also seeking avenues of opening new opportunities, including connectivity, including trade, diversifying economy, energy, etc. So coming back to the relations between Armenia and the United States, I think strategically it was very important for Armenia to change the quality of the relations with the US. We are very happy that with the change of the administration from the Biden administration to the Trump administration, the attitude of the United States has not changed. In fact, we have not only preserved the strategic partnership between Armenia and the United States, but we are currently working on it to make it better, to include more aspects, to make it more profound. And based on the relationship that had been cultivated over the years, it was possible both to establish a project, which is Armenia-US project, the TRIP, Trump Route for International Peace and Prosperity, but also initial the peace agreement in Washington, D.C. with the presence of the president as witness. That's if you have any further I just want to ask a really low-grade journalistic question, which is just how much did you think Donald Trump knew what he was doing in terms of the peace agreement that you were negotiating? Was it for him just another tick in the box of this Nobel Peace Prize application, or do you think he understood some of the issues by the end of the process? Sorry, as I say, it's a rather low-grade journalistic question. You know, when the administration changed, the inauguration was on January 21, 2025. Our main goal, main purpose was to be very proactive and manage to engage with the administration as fast as possible. That's why the Prime Minister came to the United States and met with the Vice President already on February the 7th to brief both on the bilateral agenda, but also what's happening on the peace agenda between Armenia and Azerbaijan. And I'm confident and more than confident that the administration, both the Vice President and the President, were fully informed about the processes. And the engagement and the fast and rapid engagement was the result of that knowledge. Thank you. So, you have the advantage of not representing a government, but please feel free to be... Thank you, Patrick. I think I would like to thank, as my colleague did, to Armenian government hosting us here. So it's happy to be here, and it's happy that the both governments are normalizing this kind of exchange. So I will start to say that the way is debate often framed that strategic alignment versus strategic autonomy implies a clear and deliberate choice. But most of the countries today, that choice is neither clean or not fully available. I think that now the system is, or states are moving
towards what we might call as a menu-based geopolitics or a la carte order. So what it means that in this system, alignment is not longer comprehensive or permanent. It's selective, issue-based, and constantly recalibrated. So countries assemble the external relations with one partner, security with another partner, technology with third partner, and diplomacy is elsewhere. So this produces a new reality, and which is actually is not interdependence, but is overlapping dependencies. So states are simultaneously dependent on multiple actors in different sectors, and these dependencies are do not cancel each other. But however, I would like to give the two examples. One is example from our region, South Caucasus. Another example is from the Central Asia. Let me start with the Central Asia. The Central Asia actually illustrates this a la carte order very clearly because these countries manage their security legacies with Russia, deep economic engagement with China, seeking connectivity and more new relationship with the European Union, and also growing ties with Turkey and the Gulf states. But difference is that the Central Asia is that because they have resources over the last 30 years, also more management, and they created a little bit more the strategic autonomous region, so inside, because it's much more institutionalized. So when it comes to Caucasus, so we have a different choices. So after 30 years, we don't have a hegemon, a third party. We have I will call the Caucasus a multiple influencers, so different countries from the region and outside. But however, in the last 30 years, I believe that Azerbaijan created strategic autonomy with its choices, but also with its resources, and also with ally relations. Ally relations, I mean the Turkey. But has it, can it make that region to have a strategic autonomy? I believe not yet. We are, I think, we are going to replicate a little bit at what Central Asian countries did. But in order our region to have a strategic autonomy, it's not only our choices, but also external powers that who has an interest to shape a new order in this region. They also need to focus to three countries and to make them to have overlapping dependencies each other, not different third parties. So it applies to the United States, it applies to European Union and other countries. In that way, in the longer term, I think this, let's say, one country strategic autonomy can expand to all three countries, what I believe. So you're talking about third parties encouraging the countries within the region to ally together? Yeah, not dividing a role, not actually just to trying to, let's say, minimize third parties' role in the region in expense to others. So because in expense mostly in our region happens to the sovereignty of our countries, not actually expense of the third countries. So an example would be that Turkey could encourage Armenia and Azerbaijan towards a peace agreement, presumably by opening its borders, for instance. Yeah. For example, the United States approach to Azerbaijan Armenia is actually locked Azerbaijan Armenia to connectivity. It's that approach, I believe, that working, and this can create a overlapping dependence between Azerbaijan and Armenia. In the longer term, it actually shape the region and all three countries with other external actors. So I believe that the European Union, the countries who has interest to see peace and prosperity in the region should take this form of activity. Okay, just going back down the line again, can I ask you two questions really? One is, do you see there being a great power conflict between Russia and America indefinitely, even when the Ukraine war ends? Is the kind of political space between the two powers so vast that it's not going to be recovered by a peace agreement in Ukraine? And secondly, I'll just try to get your views about what Mark Carney's been saying in terms of there being a complete rupture between the West and America, and this requires European and Canadian countries to come together in alliances of middle powers. And does this concept of middle powers really hold anything? Doesn't everyone want to be a middle power? Everyone believes they're a middle power.
and therefore it doesn't really have any cohesion to it. Well, sorry, keep on pressing it wrongly. Yeah. The question on Ukraine, one really needs to be prophet to know how long will it last and how will it end. But what we really do know is that international order has been tremendously shaken by this Russian aggression against Ukraine, and that the only way out for EU, I would say also for Croatia as the member state, is to continue supporting Ukraine. I would say as long as it takes, and I would also be proud to say that Croatia is among the countries which are in 10 highest contributors if you count GDP ratio, of course. We will continue to do so. We are glad that now European Union has been able to come up with this 90 billion loans, that we continue with this 20th package of sanctions, and we'll see how things will evolve. Talking about middle powers, or let me start, but I would say that really no power, even the biggest one, can really act alone. But on the other hand, no country, middle power, small country can act also alone in the sense of protecting its own interest and defending itself. And this is why the name of this panel is either to choose, or my answer would be to navigate and to find the right balance between strategic autonomy and strategic alliances. And Croatia, being the EU member state and NATO ally, has no strategic ambiguities. It is clear that we are strongly anchored within the EU, which is a community of values, and also in the alliance in order to ensure our defense. Talking about strategic autonomy, one should not really understand it as some kind of attempt to isolate anyone, but on the contrary, to be able, I would say, for the EU, European Union, but also Croatia as the EU member state, to act when it's needed, and also to manage our dependencies, and also to lessen or reduce our vulnerabilities. And this is all what it is about. And Croatia, as the EU member state, has really trying to contribute in strengthening this strategic autonomy of the European Union. At the same time, we are fully aware and we are fully ready, and we fully work on strategic alliances, first of all within NATO, with our transatlantic partners, but also with other countries, like-minded countries with which we with which we are already developing, and also will start to develop a closer relationship, be it partnerships, be it trade relations. This is the way in which we strengthen simply our resilience. And if I have a minute just to say, we really need to be active. We need to be active, and how to achieve this strategic autonomy when we talk about European Union and Croatia, I would outline 3 huge areas. Energy, we heard a lot about it. You can't be really autonomous if you really do not have access to energy. And on this part, so I would say energy, connectivity, and strengthening partnerships, alliances, trade agreements. One short comment on energy. Croatia has been working a lot in the recent years to enable energy diversification of European Union and of Croatia. Of course, we managed to build an LNG terminal on island Krk, near our port Rijeka, and in the meantime we have even expanded its capacity
to serve well not only for Croatia but also for our neighbors from the Central Europe. Now we are also building a pipeline towards Bosnia and Herzegovina. We are also very keen on strengthening our attempts when it comes to renewables, recycling, and all those activities which would really lessen our dependencies. About connectivity, we are proud that Croatia is on the 4 European TEN-T corridors, but now also work as the Mediterranean entry to the Central Europe, and it is one of the shortest ways also from Europe to Asia. So there is a lot of things to do, and each of our country really needs to contribute as much as it can, and only then we can really shape and reshape the world, which is now in evolution. Okay, thank you so much. Every country thinks they are the trade corridor. Yes, if I can add something about Ukraine. Actually, we are very much supportive of Ukraine sovereignty and territorial integrity. We have contributed a lot militarily, in military help, also in humanitarian help. We've been among first five NATO countries that gave GDP per capita, actually, the military help to Ukraine. So we know from our own, actually, experiences how important it is to defend your sovereignty, territorial integrity, but also identity, which is in question in Ukraine. We have also been attacked, not militarily, but our identity was attacked by our neighbors, so we know and we understand this. That's why we actually support Ukraine. It's out of reasons that are very much obvious to everybody, that Russia has done an aggression which is unprecedented in this sense. But also we are very much supportive of peace negotiations, to proceed with peace negotiations. We understand now that the focus is a little bit more shifted from Ukraine to Iran, because we face all this with the latest war there. We face the energy crisis and everybody is focused on it. But we think that the European Union's focus should also be, I mean, it is on Ukraine, but all the world focus, and without, actually with United States as well, as long as they, I think even parallelly, if they finish the war in Iran as soon as possible, hopefully, the focus should be on Ukraine, on making peace in Ukraine. And we supported from the very beginning the Trump initiative for negotiations. We believe that without the United States, you can not even actually neither wage a war nor make peace. So, and we still believe it. So the United States is needed in this capacity, actually, of mediator and negotiator with Russia. Of course, it doesn't mean that Russians has to retain the territories or whatever. It means that nobody should recognize that these territories are taken by force, but we need to make peace in order for Europe to be in a position actually to develop its own security and integrity. But what we also need is the European Union to be enlarged with the Western Balkans, with the countries in the Caucasus, because we think that Europe cannot achieve its cannot be seen as a global power if it doesn't integrate those regions which are in the heart, actually, of Europe, and on the borders of Europe, with different kind of worlds, which are worlds of anti-democracy, authoritarianism, not valuing the principles of European Union. So this is my last message, actually, that Europe should make very firm steps, although the rhetoric is there, but it should make much more actually hard steps in this direction, in a sense to enlarge with the Western Balkans and with the countries in Southern Caucasus. Thank you. Could I just shift slightly because of time? Is it
I mean, Macron today was talking about the destiny of Europe for Armenia, and we're just talking here about enlargement. I mean, how much of this is a reality for Armenia? Is it so distant that we're talking 10, 15, 20 years, and you're really being sold a mirage? And I don't mean the jet, I mean the image. Thank you. The polls that are being conducted in Armenia in recent years about the sentiments of the people, of the citizens of Armenia in terms of aspirations towards Europe, the polls show that a lot of people in Armenia, I would not like to say vast majority or 50%, but a lot of people, much more than we would have imagined before, are for the European Union and for Armenia joining the European Union. How much this will translate into a reality later, we will see, but you know that last year Armenia also adopted a resolution in the Parliament of Armenia by which we're starting the process of integration into European Union. I think for any sustainable result and sustainable commitment for any country, it is important to consider, take into account the sentiments of the population and what people consider closer to their heart and to our values. So it is an indicator what we see as a result of polls, and I think the government of the Republic of Armenia is going definitely to follow what people are saying. Thank you. You were talking earlier about the role of third parties. Do you, and talking about ad hoc alliances coming together, I mean, do you see some value in what Mark Carney's been talking about in terms of these middle powers forming alliances and horses for courses, and that one has to work around some of the great powers because they are so locked against each other, and that the most creative way for countries of this middle regions and middle powers is to work around the great power? I think first of all, I think middle power definition is changing. So I think even some small states also calling themselves as a middle power. So and the old concept has a new face probably. So that's why hard to answer your question in the same way, in a way that actually how the middle power and the big power cooperation is possible, and to make them more how to say stable and secure for our region or the different regions. But what I can say might be a lesson from our region is that we always look to the prescription from others the last 30 years. You know that there's a cliche that I don't like. It's often used about this Middle East that either you are on the menu or the guest list. But I think we learn in the region that we are actually in the kitchen, so preparing our own dishes. Neither on the menu or the guest list. So that's why my prescription should be this for the small states and middle powers. For us, for example, region, the middle power is let's say, Kazakhstan calls it a middle power, Azerbaijan calls it middle power, Turkey. So, I mean, that's why in this concept, in this interchanging concept, I had to answer your question, let's say, clearly. But does it matter whether these alliances have any ideological affinity with one another, or is it just can be transactional relationships? I think you rightly point, it's a transactional nature, but also small states, for small states, most important is about the flexibility. So not locking up this, let's say, permanent relationship, or have a flexible room of maneuver, but also not to accepting everything on the menu, so to making your own menu, also to different the choices. So this is my prescription for small states, but also middle powers who calls themselves middle power. Okay, my last question really is around this issue of middle powers, smaller states, probably more than any other countries, need the rule of law. It provides them a protection. Yeah. And yet we've seen rule of law and the international legal institutions trashed in brief.
Do you see there any way back for international law? I'm take an example of some younger people say I know in the UK were very excited, they were very pro-Gaza, very excited when they saw all these International Court of Justice rulings saying X or Y about what must happen in terms of humanitarian aid going into Gaza, and because it was all quite new to them, they all thought this was an incredible step forward, and that they therefore thought these rulings or provisional orders would actually be enforced, and then they've discovered that they have no enforcement powers at all. How do you feel, as an international lawyer, and that's your background, how do you feel we're going to restore credibility to these institutions? I would say that those institutions continue to exist and continue to function, and the International Court of Justice has its own powers, has its competence, and can deliver judgments. They can be implemented or not, but still they are there. International Court of Justice has been known also for providing the advisory opinion on a number of topics also dealing with the Middle East, and its findings are known. I can talk also about ICC and all the developments there. You don't mean the Chief Prosecutor's personal state of health? Everything is under a great challenge, but I would still believe that at one point of time, those middle-sized countries can build strong alliances, be it, as I said, these trade agreements, be it partnership with southern countries, let's say from European Union to the southern neighborhood. We have adopted the Pact on Mediterranean, for example, which simply encourages to build strategic partnerships with single states, trying to establish mutually beneficial partnerships. And then I'm sure it will work. And once, I would say that the international order will be restored a little bit in a different shape, but definitely it is the only way forward. Maybe last point, just to say each of our country needs to be patient, need to be responsible, need to be ready to cooperate, and need to do its best to shape our future, because if we are not doing it, we will be shaped by someone else. Yeah, our example shows actually that the international order and international law was not respected in our case. Even before this war started, actually, we had previously a verdict from the International Court of Justice in Hague that our neighboring country cannot block us into becoming a member of NATO with our provisional name, former Yugoslav Republic of Macedonia, when we were actually, it was our provisional name within the United Nations, and we got the verdict from the International Court, but still our neighboring country used the power not to abide to that decision. We have, again now, actually, the verdicts from the Court of Human Rights of European Council, actually, in Strasbourg, which had 14 decisions for our minority, Macedonian minority living in neighboring Bulgaria, that they should actually register their organizations, but our neighboring country is not registering them. So I would say that not only the bigger countries, but also the smaller countries which are using their power, middle or smaller countries, towards their neighbors and towards small countries. But now we face that even the middle power countries and some bigger countries are witnessing this international order disrupted. So, but we believe that with this latest disruption, actually something will change, and the new, actually we will witness the
the international order will be back and multilateralism will be back. Thank you. Thank you. You know, we recognize that in this complex international environment, smaller and mid-sized states must be particularly agile. We need to be able to engage in multiple directions, sometimes simultaneously, while also being anchored on our own national interests and priorities. So, going back to your question about international order and rule of law, Armenia has always been a proponent of rule of law, both domestically but also internationally, and international order, and that's why we're a part of the organizations and an active member of the organizations that support that. It's not always that we see it's being effectively kept, and that's another challenge that the international system is facing, but hopefully we will get to the point where they function fully. Thank you. This has to be the last answer, because I will be shot otherwise, the organizer said. I think, I mean, I agree everything is said about this, but I think the main issue for small states is about the predictability, and we see in this international order less stable deterrence for the small states. So this is and this also makes states rely to each other less and to read signals differently, and this actually increases this militarization and a more, let's say, different order. What's the choice, or what's actually a fixation of this? Probably a more clear rules of the game in the small states that we are living, and a more interaction between the small states to understand each other and their to understand how their predictability and their signals. That's the mighty solution, short term at least. Look, thank you very, very much. Sometimes we were veering into the seminar room, and sometimes we were very nitty-gritty, practical, real politics. And it's a huge subject which we just scraped the surface of. But thank you so, so much to the panel for being so responsive, and I thought really fascinating. Thank you so much.
Հարգարժան հյուրեր, պատրաստ ենք սկսելու մեր պանելը, հրավիրենք Կովկասի վերագործարկումը նոր տնտեսական հորիզոններ, թույլ տվեք ներկայացնել մեր մոդերատորին Հանե Լեքոնտին, Կոնկորդիո կազմակերպության գործադիր տնօրենին։ Դա ամենաարագ նստեցումներ, որ երբևէ տեսել եմ, շնորհակալ եմ, որ արագ 2 րոպեում տեղավորվելու համար։ Իմ անունն է Հանա Լեքոնտ, Կոնկորդիա կազմակերպության գործադիր տնօրեն եմ եւ մեծ ուրախություն է ինձ համար այսօր այստեղ այսպես հարթակի լինել, այսպեսի հարգարժան խոսնակների հետ միասին։ Այսօրվա մեր վերնագիրը Հարավային Կովկասի ներուժի բացահայտումը նոր տնտեսական հորիզոններ։ Ինչպես երեք նախագահ Մակրոնը ասաց, սա Հայաստանի հենց այդ պահն է, բայց այս զրույցը դեռ էլ ավելի ընդլայնվելու, ինչպես գիտենք, Հայաստանը նոր հնարավորություններով հղի այս աշխարհագրական դիրքավորումը Եվրոպայի, Միջին Արևելքի, Կենտրոնական Ասիայի, այս բոլորի հանգույցում գտնվելը բարձր տեխնոլոգիական ոլորտը, կրթված երիտասարդություն, թափանցիկ ներդրումային իրավիճակ, նպաստավոր պայմաններ, որտեղ 100% սեփականություն է հնարավորություն ընձեռվում օտարերկրյա ներդրողների համար եւ կառավարություն, որը արտաքին եւ տնտեսական քաղաքականությունը մշակում է հավուր պատշաճի, այս բոլորը բացում է հնարավորական նոր դռներ արևմտյան կապիտալի համար։ Անկամ այսօր մենք ունեցանք բարձրաստիճան հանձնառություն մենք նկատեցինք, երբ խոսում ենք ռազմավարական ներդրումների մասին ամեի կողմից, ինչ վերաբերում է թվային ենթակառուցվածքներին, կիսաղորդիչների, հմտությունների, նորարարական եւ մասնավոր ներդրողների կողմից նախագծերին։ Այդուհանդերձ այս բոլոր ներդրումները չէր աշխատի, եթե մենք չկարողանայինք ներուժը բացահայտել, բարձ ֆիզիկապես ենթակառուցվածքները բացահայտել եւ լոգիստիկ տեսանկյունից եւս, եթե չաշխատենք Հայաստանի համար։ Ուստի այս սեսիան, որը խոսում է բացահայտել ներուժը, արդյոք կարողանանք թե աշխարհագրական ռիսկերը հաշվի առնենք, որը կարող է խթանել արտաքին օտարերկրյա ներդրումները, կարծում եք այո, թրիպը, երբ այն իսկապես ներմուծվի, արդյոք կարողանանք այն վերափոխի այս տարածաշրջանը, որը դասամյակ նշանակ խնդիրներ է ունեցել, փոխկապակցվածություն ամենասեր Եվրոպայի եւ Ասիայի միջև, կողմնակի մարդիկ ասում են, որ սա փորձարարական մոդել լինելու խաղաղությունը բարգավաճման համար, էլ ավելի Հայաստանի ավելի խորը փոխկապակցվածությունը եւ ներգրավվածությունը Եվրոպայի ԵՄ-ի հետ, սա երկրորդ տնտեսական ուղու բացահայտումը կլինի արևմտյան ընկերությունները կարող են հեշտությամբ այս պահը բացահայտել եւ արագորեն տեղակայվել առաջին քայլը կատարողի առավելությունները ունենալու համար երկարաժամկետ ռազմավարական շահույթ ապահովելու համար։ Մեր պանելը շատ յուրահատուկ կերպով դիրքավորված է խոսելու համար, թե մենք իսկապես ինչպես ենք հասնելու հենց այդտեղ։ Փորձագիտական իրենց հմտություններով այսօր կիսվելու են մեզ հետ եւ խոսելու են թե ինչպես են տեսնում հաջորդիվ քայլերը։ Մենք մեր զրույցների ավարտում կունենանք հարց ու պատասխան, ըստ խնդրում եմ պատրաստեղեք հարց ու պատասխանի սեսիային մասնակցելու, այս շատ կարևոր քննարկմանը մասնակցելու։ Բայց նախ թույլ տվեք լսել իմ աջ կողմին հարգարժան մեծարգո պարոն Վահան Կոստանյան, Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարի տեղակալը, բարի գալուստ։ Ունենք Սոնատա Քուլտերը մեզ հետ, ԱՄՆ պետքարտուղարի փոխտեղակալը, Եվրոպական եւ Եվրասիական հարցերի բյուրոից Մզիա Գիրգյոբանին է մեզ հետ, Վրաստանի աղքատացված թողեցի Ադրիան Կիրալդին, Եվրոպական հանձնաժողովի հարևանության եւ ընդլայնման շուրջ բանակցությունների գլխավոր տնօրենության կամ DG Near Արևելյան հարևանության եւ ինստիտուցիոնալ զարգացման հարցերով տնօրենը նրա կողքին ունենք Մզիա Գիրգյոբյանին, նա Վրաստանի դարածքային զարգացման եւ ենթակառուցվածքների նախարարի տեղակալն է եւ ավելի վերջում ունենք Մուրատ Ասլանը, որը ՍՏԱ հիմնադրամի ավագ հետազոտողն է։ Բարի գալուստ պանելիստներ, բանախոսներ, այսօր ուզում եմ սկսել հնարավորությունը դիտարկելով ընդհանուր տեսարժանը, լավագույնը կլինի խոսել փոխնախարարի հետ, նախարարի տեղակալի հետ, հարգարժան պարոն Վահան, Հայաստանը ընդունել է օրենսդրություն, որով մասշտաբապես մեկնարկել է ԵՄ անդամակցության գործընթացը եւ Եվրոպական գաղտնիքժողովների այս շրջանը ներառյալ մեր այսօրվա քննարկումը մատնանշում է արտաքին քաղաքականության արևմտյան վեկտորը։ Ինչպես է արտաքին գործերի նախարարությունը դիտարկում ԵՄ ինտեգրման եւ TRIP ուղու միջև կապը, արդյոք դրանք երկու զուգահեռ ուղիներ են, թե մեկ ամրապնդում է մյուսի նախապայմանները։ Շատ բարի, խնդրեմ կարող եք անունով դիմել ինձ, դե ինչ անձնարարիչ Վահան ջան, խնդրեմ։ Գերազանց այսպես ավելի լավ է։ Բարդապես ուզում եմ ողջունել ձեզ բոլորիդ, իմ ընկերներին, գործընկերներին, նոր ընկերներին։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլորիդ Երևանում գտնվելու համար, հուսանք որ Երևանյան երկխոսությունը սա շատ արդյունավետ եւ հետաքրքիր կլինի բոլորիդ համար։ Անդրադառնալով ձեր հարցին, դե գիտեք, չկա հստակ այն գործընթացները, որ դուք նշեցիք, ավելի սերտ համագործակցություն, ինտեգրում, Եվրամիության հետ, TRIP ուղու հետ կապված, նաև հաղորդուղիների ապաշրջապակումը, սրանք զուգահեռ ոչ թե զրբահեռ ուղիներ են, այլ նույն գործընթացի երկու տարբեր բաղադրիչներն են, որը ես կասեի
կառուցել բարգավաճում եւ բարգավաճ Հայաստան կառուցելու սրանք հիմքն են։ Մենք հավատում ենք, որ սահմանները բացելով մեր տարածաշրջանում սա անշուշտ միանշանակ առավելություն է հանդիսանալու ոչ միայն մեզ համար եւ Հայաստանի համար, հայկական տնտեսության համար, այլև Հարավային Կովկասի համար ընդհանուր առմամբ։ Բայց հաղորդուղիների ապաշրջապակումը շատ ավելի մեծ ազդեցություն է ունենալու ավելին, քան Սոսկարավային Կովկասը, քանի որ մեր տարածաշրջանը այս օրերին լոգիստիկ խաթարումներ նկատում ենք մենք աշխարհի տարբեր մասերում։ Իսկապես մեծ հնարավորություններ է ընձեռելու եւ մրցակցային առավելություն է տալու դառնալու անխոչնդոտ կապակցվածության աղբյուր լինելու Եվրամիության Եվրոպայի հետ նաև այս ուղղությամբ մենք աշխատում ենք մեր բոլոր գործընկերների հետ։ Անշուշտ Ամերիկայի Միացյալ Նահանգները մեր առաջնային գործընկերն է այս ուղղությամբ, որի իրականացնելու ենք TRIP ուղու այս նախագիծը։ Մոտապագայում համատեղ նախաձեռնությամբ ենք հանդես գալու եւ մի հետ ունենք բազմաթիվ ծրագրեր, որոնք կապված են, բայց համանապակված չեն դրանք միայն կապակցվածության, փոխկապակցվածության հարցերով։ Անկամ այսօր, երբ ունեցանք իմ Հայաստան գագաթնաժողովը, որ տեղի ունենում այսօր առավոտյան, ունեցանք բազմաթիվ համաձայնագրեր փոխկապակցության հետ, ինչպես նաև տնտեսության հետ կապված։ Պարզապես թույլ տվեք նշել դրանցից մի քանիսը։ Մենք համաձայնեցինք, որ Հայաստանը եւ Եվրամիությունը մեկնարկելու են փոխկապակցության երկխոսություն։ Մեկնարկել ենք տրանսպորտային երկխոսություն Եվրամիության հետ։ Հրապարակեցինք հռչակագիր գործընկերության հետ կապված փոխկապակցվածությունը այստեղ կիզակետում պահելով նաև համաձայնել ենք, որ ավելի աշխատելու ենք էներգետիկայի եւ այլ հարցերի շուրջ։ Օրինակ, ինչ վերաբերում է էներգետիկային, հիմա մենք համաձայնեցինք, որ Եվրամիությունը կսատարի նախագծեր ստեղծելու պաուստային կարողունակությունները մեր այնտեղ, որտեղ կարիքը կա դրա, հայկական ենթակառուցվածքների համար, քանի որ հայ-ամերիկյան ընկերությունը Firebird-ը ստեղծելու է 110,000 GPU տվյալների կենտրոն եւ ԱԲ-ի գործարան Հայաստանում։ Տվյալների պահպանման պայասները ստեղծելու, որտեղից մեզ լիցենզիան տրվել է, որը շատ կարևոր քաղաքական կամք էր ԱՄՆ-ի կողմից օգոստոսի 8-ին, որը հաջորդել է։ Սրանք սոսկ մի քանի օրինակներ են, թե ինչպես է հնարավոր իրավիճակները գործարկել, որոնք մենք փորձում ենք իրականացնել եւ մեկ մյուսին սրանք փոխլրացնում են։ Սոնատան եւս այս հարցերին կանդրադառնա, թե ինչպես է ԱՄՆ կառավարությունը դիրքավորվում, բայց Ատլանտիկի այդ կողմին անդրադառնալով Ադրիան ցանկանայի հարցը ձեզ ուղղել, այս շաբաթ տեղի ունեցավ Հայաստանի գագաթնաժողովը, ես վստահ եմ, որ դուք նույնքան որեքավորված եք այս արդյունքներով, որոնց մասին Վահան հենց նոր խոսեց, բայց իսկապես նշանակալի քայլ են Հայաստանի եվրոպական օրակարգում։ Շնորհավորանքներս բոլորին այս սրահում, ովքեր մասն են կազմել այդ կարևոր ուղենիշների, որոնց մենք հասել ենք։ Ձեր դերում որպես արևելյան հարևանության եւ ընդլայնման հարցերով տնօրեն, որոնք են Հայաստանի ԵՄ-ի հետ առավել սերտ հարաբերությունների հիմքը գցող հաջորդ քայլերը։ Շատ շնորհակալ եմ, բարի երեկո բոլորին, մեծ ուրախություն է այստեղ տեսնել, որ դեռ շատ մարդիկ կան, ովքեր սրահում դեռ մնացել են, թեև արդեն ուշ է ժամը, Իսկապես ինչ վերաբերում է այս հարցին, կցանկանում եմ ասել, որ ԵՄ Հայաստան հարաբերությունները երբեք ավելի մոտ չեն եղել, քան այսօր են։ Եվ եթե այն ամենը դուք բաց աչքերով տեսնեք, ինչ տեղի ունենում Հայաստանում, այո, բարձր ասեք, լավ բաներ եք ասում։ Այո, ԵՄ հարաբերությունները երբեք այսքան մոտ չեն եղել, սերտ չեն եղել, որքան հիմա են։ Այդ բոլոր բաները, որ փոփոխությունները տեսնում ենք, կամ որոնք տեղի կունենան եկող ամիսների ընթացքում Երևանը իսկապես հենց այնտեղն է, որ արժի լինել, չպետք է մոռանանք, որ EPC-ն այստեղ Եվրոպական համայնքի գագաթնաժողովը տեղի ունեցավ 3 առաջին ԵՄ Հայաստան գագաթնաժողովը այսօր տեղի ունեցավ եւ բոլոր հստակ արդյունքներ գրանցեցինք, որոնց մասին Վահանը խոսեց եւ դեռ ավելին։ Դուք նաեւ COP17-ը շուտով կունենաք, ուստի շատ զանազան գործողությունները զուգահեռ իրադարձություններ են տեղի ունեցում, բազմաթիվ նախագծեր են իրականացվում։ Մենք անշուշտ ունենք տարբեր հենասյուներ մեր հարաբերություններում։
Դրանցից մեկը տնտեսականն է, փոխկապակցվածությունները, որի մասին խոսեցինք, ստեղծել փոխկապակցվածության գործընկերներ, փոխկապակցվածության երկխոսություն, տրանսպորտի ոլորտ, էներգիայի ոլորտը, թվային ոլորտները, բայց միևնույն ժամանակ կան շատ կարևոր անվտանգության գործընկերներ եւս ստեղծելու բարձրացնելու Հայաստանի դիմակայունությունը եւ աջակցելու այնտեղ, որտեղ կարողանում ենք։ Եվ նաև տնտեսական էլեմենտը բաղադրիչը, որ մենք ունենք, դիմակայունությունը եւ աճը, այս ուղով եւս նախաձեռնում ենք մի շարք գործողություններ տարբեր ոլորտներում։ Մենք կարող ենք խոսել վիզաների ազատականացման, բաժինը կարող ենք խոսել Ղարաբաղցի հայերին կարող ենք աջակցել, կարող ենք խոսել առևտրի դիվերսիֆիկացման մասին, էներգետիկայի ոլորտի մասին կարող ենք խոսել, այսինքն մի շարք ծրագրեր կան, որոնք մենք սկսել ենք եւ եթե ինձ հարցնեք թե այսօր ինչ է տեղի ունենում, սա իսկապես ուղենիշ է, բայց միևնույն ժամանակ մեկնարկային կետ է մեր հարաբերությունների հաջորդ փուլի մեկնարկային կետն է, իսկ այդ հարաբերությունը սերտ համագործակցություն է Եվրոմիության հետ եւ արդեն իսկ մեր համատեղ հաջողությունների հիման վրա հաջորդ փուլերը կառուցելն է։ Հրաշալի, ըստ վստահ եմ, որ որքան որ նախարարությունը կցանկանան այս գագաթնակետին հասնող շաբաթից հետո դեռ կան հաջորդ թիվ քայլեր, որոնց վրա պետք է շարունակենք աշխատել, այս պահը բաց թողելով ուստի հաջողության հասնելու համար հանգստանալու տեղ չունենք։ Մուրադ, ողջույն, մենք նախկինում խոսեցինք Հայաստանի հաջողության մասին, այսինքն Հայաստանի հաջողությունը դա տարածաշրջանային հաջողություն է։ Կցանկանամ մի փոքր Թուրքիայի տեսանկյունի մասին խոսել։ Թուրքիան առանձնահատուկ առանցքային դերակատար է հարավկովկասյան ուղու գործարկման համար եւ այն ինչպես է գնահատում Անկարայի ռազմավարական մոտեցումն այս հարցում։ Հասկանում ենք, որ դու կառավարության անունից շեվր խոսում եք, բայց դուք ինչպես եք այն տեսնում, արդյոք Թուրքիան հասանելի երկարաժամկետ գործընթաց է զարգացման համար, թե նրա բազմավեկտոր արտաքին քաղաքականությունը պարունակում է ռիսկեր, որոնք արևմտյան ներդրողները կարող են թերագնահատել։ Շնորհակալ եմ ինձ հյուրընկալելու համար։ Երբ խոսում ենք վստահության մասին, հուսալիության մասին, սա կարևոր եզրույթ է, պետք է խորապես հասկանալ։ Կարող ենք մենք հույզերի վրա խաղալ եւ կարող ենք հենց իրականությունը հաշվի առնել։ Կարող եք հասարակության մակարդակում պատմական մեղադրանքներ հաշվի առնել, քննարկումներ, դատապարտումներ, բայց պետք է իմաստության անդրադառնանք, իմաստությունը ինչ է ասում։ Հուսալիության տեսանկյունից կամ Թուրքիայի ընկալման առումով Թուրքիայի ՀՆԱ-ն 1.64 տրիլիոն դոլար է։ Եվ Ռուսաստանը բացառություն եթե հաշվի չառնենք բոլոր կենտրոնական ասիական պետությունները եթե հաշվի առնենք բացի հարավային Կովկասից, բոլոր 9 երկրները, որ ներառում է Իրանը, 1.1 տրիլիոն դոլար են համագումար են նրանց ՀՆԱ-ի կազմում, սա նշանակում է, որ Թուրքիան թե մյուս կողմից, թե արտադրող է, թե սպառող է։ Այս առումով հատկապես այսպիսի մի նախագիծը, որպեսզի թրիփը կամ Հայաստան ինտեգրումը տարածաշրջանային իրավիճակին, սա կնպաստի Թուրքիայի էկոնոմիկային միանշանակ։ Եվ այս տեսլականը իսկապես պետք է հստակեցվի շատ լայն առումներով։ Քանի որ եթե մենք ամբողջ պատկերը չտեսնենք, դե կարող են մտավախություններ լինեն, ինչից որ հասկանալի էր ձեր հարցից, մտահոգություններ հուսալիության առումով կարող են լինել։ Թուրքիան չի ուզում տարածաշրջանում որևէ երկրի տեսնել իզոլացված, մեկուսացված, քանի որ երբ երկիրը մեկուսանում է, դու շատ ավելի դժվար փխրուն է դառնում այն։ Եվ մեր տնտեսությունները, հասարակական կառուցվածքը դրանից որևէ օգուտ չի քաղում։ Կամ չի կարող անվտանգ ապագա տեսնել, եթե այս իրավիճակը տեսնենք։ Ուստի այո, Թուրքիան հուսալի է խթանելու Հայաստանը տարածաշրջանում եւ անշուշտ սա գործընթաց է, մի շարք խոչընդոտներ եւ ռիսկեր կան իդեպ։ Եվ պետք է վերջ դրվի տասնամյակներ կամ դարեր շարունակ տևող մեղադրանքներին կամ վիճաբանություններին, պետք է իմաստության անդրադառնանք, հենց այսպես եմ կարծում եւ խնդրում եմ թույլ տվեք հիշեցնել ձեզ մեկ բան եւս, շատ կարեւոր է հասկանալ Թուրքիայի դերը այս տարածաշրջանում։ Թուրքիան 3 մայրցամաքների մեջտեղ է, 3 տարածաշրջանների եւ 3 ծովերի մեջտեղում է գտնվում, ըստ այս առումով ինչ որ տեղի ունեն Բալկան երկրներում միջին արևելքում կամ Կովկասում, ասում է Թուրքիայի վրա կամ էլ Թուրքիան կազդի։ Կամ ակտիվ պաշտպանությամբ, պասիվ պաշտպանությամբ։
Եթե սպառնալիքը գոյաբանական է, անգամ ագրեսիվ գործողություններ կարող են լինել, բայց ես հավատում եմ, որ Հայաստանը եւ Կովկասը մեկ տարածաշրջան է, որտեղ Թուրքիան հետաքրքրված է եւ այստեղ տեսլական այն ներառել այս տարածաշրջանը խթանելու բարգավաճումը։ Քանի որ պետության նպատակն է, երկակի նպատակը անվտանգություն եւ բարգավաճում։ Ուսում ենք պետք է մեկտեղենք այդ երկուսը, երբ մենք խոսում ենք Կովկասի մասին։ Շնորհակալ եմ։ Բայց եթե ձեր բարձրացնելով հարցում եմ տալու, ովքեր են ճամփորդել Երևան այսօրվա ֆորումի համար, ձեր կբարձրացնեք, ովքեր են Երևան ճամփորդել, շատ մարդիկ են Երևան եկել հենց այս ֆորումի համար, ովքեր են եկել թուրքական ավիաուղիներով։ Տեսեք, շատ են օգտագործել թուրքական ավիաուղիներ։ Ուրախ եմ տեսնելու այս ինտեգրումը, որ հնարավորություններ է ընձեռվում։ Եկեք մի փոքր խոսենք ռիսկերի մասին, որոնք պոտենցիալ ներդրողները կարող են հաշվի առնել։ Տարածաշրջանային տեսանկյունից Վրաստանը հենց հարավային Կովկասի հենց սրտում է գտնվում եւ ձեր նախարարությունը մեծ աշխատանք ունի կառավարելու պոտենցիալ ներդրողների հետ, միջազգային գործընկերների հետ, համաշխարհային բանկի եւ ԵՄ-ի հետ, դուք այստեղ եք եղել անձամբ երկար ժամանակ այստեղ եք եղել եւ այս աշխատանքը կատարել եք։ Ուստի ձեր աչքերով, եթե դուք լինեիք, օրինակ մի պանելում եք եւ Հայաստանից առաջնորդներ կան եւ հնարավորություն եթե ունենայի կիսվելու ինչ ամենակարևոր վճռորոշ ենթակառուցվածքային բացեր կա որ դուք տեսնում եք Վրաստանում կամ Հայաստանում ինչ դուք այս փոքրիկ կտորները փորձում եք մեկտեղել որ այս ծրագիրը իրականության հասնեք ինչպես պետք է արևմտյան ներդրողները մտածեն ռիսկի եւ եկամտաբերության հարաբերության մասին այս ոլորտում Շնորհակալ եմ այս հարցամը, ուզում եմ շնորհակալություն այտել բոլորիդ ինձ հյուրընկալելու համար, այս շատ հետաքրքիր պանելի ընթացքում, ոչ միայն հետաքրքիր, այլև շատ կարևոր։ Այս բոլոր տարածաշրջանի համար քննարկելու համար հետագա հավելյալ այլ հնարավորություններ եւ միևնույն ժամանակ արդեն խոչընդոտներ կան, որոնց շուրջ պետք է մշակել ոչ միայն ճանապարհը այլև տարածաշրջանը պետք է զարգացման ուղով ընթանա, որպեսզի այդ բացեր կարողանանք լրացնել։ Ինչպես ասացի, այո, կա շատ հնարավորություններ եւ փորձառություն եւս ունենք աշխատելու բոլոր ֆինանսական ինստիտուտների հետ։ Ֆինանսավորելու մեր հիմնական ենթակառուցվածքային ծրագրերը, որոնք իսկապես մենք հնարավորություն են ընձեռում դառնալու հիմնական կենսական բաղադրիչներից մեկը այս միջանցքից ամենից հնարավորություն են ձեռում երբ մենք խոսում ենք խոչընդոտների մասին մենք խոսում ենք մեր առաջնահերթությունը այստեղ ոչ թե զրոյից սկսել կառուցել այլ պարզապես հեռացնել այն բոլոր խոչընդոտները որոնք կան այս ճանապարհին քանի որ արդեն իսկ կան ճանապարհներ որոնք գոյություն ունեն այս առումով մենք փորձում ենք ընդլայնել մեր հնարավորությունները եւ երբ մենք խոսում ենք խոչընդոտների մասին, մենք նկատի ունենք տարբեր ոլորտներում առկա բացերը եւ վերականգնումը։ Պետք է ստեղծել այն ինչի կարիք է որ կա միևնույն ժամանակ, երբ խոսում ենք փոխկապակցվածության մասին, շատ կարեւոր է խոսել ընդլայնելու maritime ուղղությամբ Եվ միևնույն ժամանակ երբ խոսում ենք կապակցվածության մասին, պետք է նկատի ունենանք պետք է կարողանանք ավելի մեծ տարանցիկ բեռների հնարավորություն ունենանք եւ առանց գիտենք որ էներգետիկայի փոխկապակցվածությունը չի կարող իրականացվել այս առումով ուզում եմ նշել որ բոլորս հասկանում ենք որ սև ծովը առանցքային ծրագրերից մեկն է, որը օգտակար կլինի բոլորիս համար։ Այս առումով հասկանում ենք, որ կան մի շարք հարցեր, հարցականներ, շատ հետաքրքիր տարածաշրջանում ենք ապրում եւ այս տարածաշրջանը իսկապես շատ կարեւոր է այս առումով անշուշտ Բոլոր միջոցառումները պետք է արվեն երկու կողմից։ Այս առումով բոլոր տեսակի վճռական կարևորության բացեր նկատում ենք, որոնք պետք են, որ այս միջին միջանցքը գործարկվի։ Մենք ողջունում ենք TRIP նախագիծը եւ այս հնարավորությունը
որը ողջ տարածաշրջանին հնարավորություններ է ընձեռում անկախ իրեն զարգացվածության մակարդակից մենք տեսնում ենք այն որ ինչպես արդեն իսկ նշվել է որ իսկապես այս միջանցքը որ ունենք կարծում ենք որ ել ավելի բարձր մակարդակի կհասցնի դրա օգտակարությունը շնորհակալ եմ Սոնատա դուք իբրև դիվանագետ, դուք դիմակայունության համար եւ ներդրումների համար զանազան գործողություններ կատարել զանազան դինամիկ ոլորտներում։ Հիմա ձեր արկա դերում որպես ինձ շատ ուրախ կլինեմ լսելու ամբողջ ինչպես է գնահատում միջանցքի դիմակայունություն արտաքին աշխարհական ճնշումների ներքո Ռուսաստան կողմից